Բարև ձեզ, սիրելի հերուսադիտող։ Անջա Բերջանիկ ենք, որ այս կանաստոներից հետո վերջապես հանդիպեցինք։ Այո, բարի առավոտ, հարգելի հերուստադիտողներ, այսօր ապրիլի 8-ն է, 3 ապրիլի 7-ն էլ վերջապես ավարտվեց կանանց մեկ ամսյակը։ Ես պատկասեմ, թե ինչ ուրախ են բոլոր տղամարդիկ, որ վերջապես այս մի ամսյակը ավարտվեց, բայց դա չի նշանակում, որ կանանց մասին պետք չէ հոգ ստանել, հա, այո, պետք է էլի այսպես ուշադիր լինել, այո, ծաղիկ նվիրել, ամեն վարկյան ասել, ինձ սիրուն ես, ինչ գեղեցիկ ես, ինչ լավն ես, որպեսզի ձեր կյանք ավելի հեշտ լինի։ Այո, Սերգեյ, նայելով քեզ, ես հասկանում եմ, որ այսօր տղամարդկանց տոնն է, ապրիլի 8-ը տղամարդկանց տոնն է եւ կանանց մեկամսյակի փակումը։ Վերջապես, վերջապես։ Ասեմ, որ երեկ ես ընկերներիս հետ փակեցի մեկամսյակը, ուրախացանք, նշեցինք եւ ես խորհուրդ տվեցի բոլոր տղամարդկանց, որպեսզի նրանք անհամբեր չսպասեն մեկամսյակին, այլ ողջ տարվա ընթացքում ասեն, թե ինչքան են սիրում իրենց կանանց, գնահատեն կանանց, հաջողախոսեն, նվերներ անեն, անակնկալներ մատուցեն, մի խոսքով։ Համաձայն ես։ Այո, համաձայն եմ։ Իսկ տղամարդուն ոչինչ պետք չէ, թող առավոտյան ծիրիկուն բանի, գատուն փողը տա, պարկի քնի, գիշերը կատարի իր պարտականությունը, երեխային մեկ-մեկ դուրս հանի մանտանու։ Ոչ, Սերգեյ, ոչ, եթե դու ես կասեմ, մենք ձեզ շատ սիրում ենք, մենք ձեզ շատ գնահատում ենք, մենք շատ հոգ հատարենք ձեր նկատմամբ, փորձում ենք ձեր առօրյան ավելի հետաքրքիր դարձնել, աշխատանքից երբ որ հոգնած գալիս եք տուն, փորձում ենք ինչ-որ հետաքրքիր հանգստացնող նյութերի թեմաների մասին խոսենք։ Այդ դա պետք չի, խնդրում եմ, երբ որ տղամարդը գալիս է, դու եթե կարելի մի խոսեք, եւ եթե կարելի մի բաժակ թե լցու, հա, խոսելու։ Հենց հիմա կլցնեմ, հենց հիմա կլցնեմ։ Այնպես որ սիրելի կանայք, մայրիկներ, այ մասնավորապես ես ցանկանում եմ, որպեսզի մենք մայրիկներին անդրադառնանք, որովհետև դա ամենալավ տոնն է, կարծում եմ, ամենակարևոր մարդիկ են մայրիկները բոլորիս կյանքում անփոխարինելի։ Ես լցնեմ Սերգեյի թեյը, ստացվեց ոնց որ, ահա։ Եվ օգտվելով այս հիանալի առիթից շնորհավորում ենք բոլոր մայրերին, առողջ եղեք, երջանիկ, թող միշտ ձեր աչքերը լուսնի։ Ձեր եղանակ, վերջապես եղանակ, լսենք, տեսնենք, ասենք, ինչ է գալի մեր գլխին, Գագիկ ջան։ Այո, Գագիկ, բարի առավոտ։ Բարի առավոտ, Սերգեյ եւ Հասմիկ, ես ուզում եմ ավելացնել, որ կանանց մի ապսակի կապակցությամբ վերջին անգամ նման տակ ապրիլ դիտվել էր 1998 թվականին։ Այնպես որ Գագիկ ջան, դու ո՞ր թիվ ես, որ տենց Ես 84 թիվ եմ, ես հիշում եմ, շատ լավ։ Ըստ վիճակագրական տվյալների, հիդրոմետ ծառայության։ Գագիկը 3 տարի է ինձանից մեծ։ Վերջին անգամ դիտվել էր 98 թվականին։ Պետք չէ հո տարիքը ասել մի անգամ, ես ասեցի հստակ։ Եվ ինչ է սպասվում մեզ ապրիլ ամսին։ Սպասվում է կիմանանք հիմա։ Այսօր նույնպես հանրապետության տարածքում եղանակը պայմանավորված կլինի մթնոլորտային բարձր ճնշման դաշտով, անտիցիկլոնի տիրույթը պարզ երևում է արմանյակային լուսանկարի վրա։ Իսկ դա նշանակում է, որ կդիտվի առանց ստեղումների եղանակ օրվա երկրորդ կեսին, հատկապես հյուսիսային շրջաններում սպասվում է անպամատության որոշակի ավելացում։ Հանրապետության տարածքը այսօր եւս կշարունակի գտնվել հարավային տակոթային հոսանքների ազդեցության գոտում, օդի ջերմաշանը կբարձրանա եւս 2-ից 3 աստիճանով եւ ամենաբարձր ջերմաշանը կգրանցվի Սյունիքի հովիտներում, տեղ-տեղ մինչեւ 30 աստիճան։ Հիմա տեսնենք, թե ինչպիսի եղանակային պայմաններ են սպասվում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում եւ Հանրապետության մարզերում։ Արցախում սպասվում է առանց ստեղումների եղանակ, Ստեփանակերտում գիշերը կգրանցվի 14, ցերեկը 25 աստիճան տաքություն։ Ջերմ եւ առանց ստեղումների եղանակ է սպասվում նաեւ Սյունիքի մարզում, այստեղ օդի ջերմաշանի բարձրացումը կշարունակվի, ցերեկային ժամերին կդիտվի հարաբերական խոնավության կտրուկ անկում։ Մեղրիում գիշերը սպասվում է 15, ցերեկը 29, Կապանում գիշերը կգրանցվի 12, ցերեկը 28 աստիճան տաքություն։ Վայոց ձորում նույնպես ստեղումներ չեն սպասվում։ Միայն երեկոյան ժամերին լեռնային առանձին հատվածներում կդիտվի ամպրոպ, տեղ-տեղ քամուշ գնացում մինչև 12 մետր վարկյան արագությամբ։ Ամենատակը կլինի հովտային ցածրադիր գոտիներում։ Եղեգնաձորում գիշերը սպասվում է 13, ցերեկը 28, Ջերմուկում գիշերը կգրանցվի 5, ցերեկը 17 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզը նույնպես կգտնվի հարավային տակոթային հոսանքների ազդեցության գոտում, այստեղ օդի ջերմաշանը կբարձրանա 1-2 աստիճանով, ամենատակը կլինի արևելյան հատվածներում։ Մարտունիում գիշերը սպասվում է 8, ցերեկը 19, Գավառում գիշերը 5, ցերեկը 19 եւ Սևանում գիշերը կգրանցվի 6, ցերեկը 17 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում օրվա երկրորդ կեսին անպամատության ավելացման հեզուգընթաց առանձին հատվածներում կնկատվեն նաև ամպրոպային երևույթներ, սակայն այստեղ տեղումների հավանականությունը դեռևս փոքր է։ Հրազդանում գիշերը սպասվում է 5, ցերեկը 22, Աբովյանում գիշերը 11, ցերեկը 25 աստիճան տաքություն։
Արարատի մարզում գիշերը կգրանցվի 12-ից 13, ցերեկը 28-ից 29 աստիճանտակություն, երեկոյան ժամերին սպասվում է քամուշ գնացում մինչև 15 մետր վարկյան արագությամբ, Արմավիրի մարզում նույն ջերմային ֆոնն է, գիշերը սպասվում է 12-ից 13, ցերեկը 28-ից 29 աստիճանտակություն. Առանց տեղումների եւ ջերմ օր է սպասվում նաեւ Արագածոտնի մարզում, այստեղ տաք կլինի հատկապես նախալեռնային հատվածներում. Աշտարակում գիշերը կգրանցվի 14, ցերեկը 28, իսկ ապարանում համեմատաբար ցուրտ կլինի, գիշերը սպասվում է 4, ցերեկը 20 աստիճան տաքություն։ Տավուշի մարզում ամենատաքը կլինի հովտային գոտիներում, նախալեռնային հատվածներում համեմատաբար զով եղանակ է սպասվում։ Իջևանում գիշերը կգրանցվի 18, ցերեկը 26, Դիլիջանում գիշերը 18, ցերեկը 23 աստիճան տաքություն։ Լոռու մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ, երեկոյան ժամերին տեղ-տեղ հնարավոր է ամպրոպ։ Տաշիրում գիշերը սպասվում է Վանաձորում գիշերը սպասվում է 8, ցերեկը 23, Տաշիրում գիշերը 5, ցերեկը 22 աստիճանտակություն։ Իսկ Շիրակում դրական ջերմաստիճան է սպասվում և գիշերային, և ցերեկային ժամերին, այստեղ վերջապես գարուն է, ամենատաքը կլինի հովտային գոտիներում։ Ամեսյան գիշերը սպասվում է 5, ցերեկը 19, Աշոտկում գիշերը 3, ցերեկը 17 աստիճանտակություն։ Անդրադառնանք մայրաքաղաքին։ Մայրաքաղաքում սպասվում է առանց տեղումների եղանակ, ամենատաքը կլինի ցածրադիր հատվածներում, Շենգավիթի հատվածում գիշերը սպասվում է 16, ցերեկը մինչև 27, Կենտրոնում հատվածում ցերեկը 14, գիշերը 14, ցերեկը մինչև 27, իսկ ավարում համեմատաբար զով կլինի, գիշերը սպասվում է 13, ցերեկը 26 աստիճանտակություն։ Եղանակի մասին այսքանը, պահպանեք ձեր բարձր տրամադրությունը անկախ եղանակի փոփոխություններից։ Շնորհակալ ենք։ Շատ շնորհակալ ենք, Գագի ջան, ասած շնորհք տավելացնում։ Ավելել, որ այսօր վերջին տաքորերից մեկն է, վաղվանից Թուրքիայից մեզ մոտեցող ցիկլոնը կխախտի այս եղանակային անդորը եւ վաղը օրվա երկրորդ կեսից գրեթե ողջ շաբաթվա ընթացքում, հատկապես երեկոյան եւ գիշերը, Հանրապետության ողջ տարածքում ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրև, ամպրոպ, քամուշ գնացում, նույնիսկ առանձին հատվածներում կարկուտ։ Եվ ջերմաստիճան նվազում է, Իզուր գովեցին քեզ, դուրս այստեղից, այ չէ, անձրևները պետք են, մեզ շատ անհրաժեշտ են անձրևներ, հատկապես գյուղատնտեսությանը, անհապաղ անհրաժեշտ են այդ անձրևները, այնպես որ պետք է ուրախանանք։ Լավ, ուրեմն համոզեցիք։ Լավ, ուրախանում ենք, բնության օրենքներով շարժվեք։ Իրականում իսկապես գյուղացիների համար շատ կարևոր է, որպեսզի անձրևներ գանք։ Շնորհակալություն այդնենք Գագին եւ անցնենք առաջ, ասեմ, հասնի։ Այո, անցնենք առաջ, զրուցենք տարբեր հետաքրքիր թեմաների շուրջ։ Այո, օրինակ, սննդաբաններն էլ խորհուրդ են տալիս տնից դուրս գալուց առաջ անպայման նախաճաշել։ Այո։ Վերլուծելով 154 միլիոն կիլոմետրանոց ճանապարհի տվյալները, փորձագետները հաստատել են, որ մարդիկ միշտ վթարի են ենթարկվում հենց այն պահին, երբ որ դուրս են գալի առավոտյան ժամը 8-ից 9։ Այսինքն մեքենան խփում են եւ կամ ասենք սխալ են կայանում մեքենան կամ նման մի բան է, հենց նրա համար, որ նրանք առավոտյան չեն նախաճաշում։ Այո, ես ընդունում եմ, որ կանայք այդքան էլ լավ վարորդներ չեն։ Ես ընդունում եմ, խոստովանում եմ, բայց եկեք նաեւ արդարությունը պահելու համար ասենք, որ շատ ու շատ ավտովթարների ժամանակ տղամարդիկ են գլխավոր դերերում։ Ես դեմ չեմ դրանում, ուղղակի խոսքը նամաստներ, որ եթե առավոտյան չես նախաճաշում, ապա շատ կարող ես վթարի գալ առավոտը։ Այսինքն դա ինչ-որ ձևով նպաստում է ուղեղի միացմանը, հա՞։ Միացմանը, այո, իսկ այն, որ կանայք մի փոքր ավելի վատ են վարում, ասում են, մեքենան դա։ Այո, եւ վատ են վարում, հենց ասենք կայանելու ժամանակ, պարկինգի ժամանակ։ Եվ հետադարձն են շատ վատ կատարում։ Հետադարձն է մի բան չի, բայց մնացած դեպքում տղամարդկանցից հազար անգամ ավելի զգույշ են եւ այո, որովհետեւ ավելի օրինավոր։ Այո, օրինավոր դա պայմանավորված է նրանով, որ կինը ավելի շատ մեծ պատասխանատվության զգացում ունի, քան տղամարդը։ Տղամարդը միշտ գերազանցում է արագությունը եւ փորձանքի է գալիս։ Այո, այդ պատճառով էլ մեր օրերում, երբ որ պատասխանատու տղամարդ ես տեսնում, ուզում ես ամեն կերպ այդ տղամարդուն կողքիդ պահես, որովհետեւ դա նոբե պայմանավորված ելներից, որ ինձ հասկիկը Վարդուհին եւ Անահիտը միշտ պահում են իրենց կողքի։ Այո, բաց չենք թողնում, որտեվ Սերգեյ իսկապես շատ պատասխանատու է։ Քոցի ծաղնել եկավ։ Շարունակենք։ Դե ի՞նչ շարունակենք, խորհուրդ ենք տալիս տանից դուրս գալուց առաջ անպայման նախաճաշել, հարգելի հեռուստատողներ, այս պահին իհարկե մեր թեթև առավոտը պետք է համեմենք շատ հետաքրքիր հոլիվուդյան շոու-բիզնեսյան նորություններով, բամբասանքներով։ Այո, ինչպես ասում է Սերգեյ։ Այ օրինակ հոլիվուդյան դերասանուհի Հալի Բերին սպասում է իր երկրորդ
երեխային, շատ գեղեցիկ կին է ի դեպ համաձայնեցի։ Նայր ովը 47 տարեկան է, թե չեմ սխալ, չեմ։ Այո, բայց օրինակ երբեք չես ասի, որ նա 47 տարեկան է, որ այն հայտնել է, որ այլ մեկնաբանություններ այդ թեմայի շուրջ չի տալու եւ շատ էլ ճիշտ է անել, որ աչքով չտան։ Հա, բա ինչ ամեն անգամ սաղին բացատրես, թե ումից է երեխեն, ոնց է երեխեն, նորմալ։ Այո։ Հարսանիքի է պատրաստվում նաեւ մեկ այլ աստղ, ամերիկյան երգչուհի Քրիստինա Ագիլերան իր ընկերոջ Մեթյու Ռատլերի հետ հարսանիքի է պատրաստվում 32-ամյա երգչուհին հանուն այս իրադարձության 4 ամսվա ընթացքում նիհարել է 11 կիլոգրամ։ Այո, նա ժամանակին շատ գիրացավ, երբ որ առաջի անգամ բաժանվեց, հետո հասկացավ, որ պետք է մի քիչ նիհարել, այո, եւ երբ որ նա առաջի անգամ բաժանվեց, շատ էր շոկոլադ եւ քաղցավենի։ Մեղադրելու չի Սերգեյ, ես գիտեմ դա ինչ է։ Այո, կանայք ստրեսի ժամանակ քաղցրելու։ Երբ որ վատ տրամադրություն ունես, ոչ միայն կանայք։ Այո, միշտ ուզում ես քաղցր ավելի շատ ուտել, դա օրգանիզմի պահանջն է, եւ գիրանում ես։ Հետո Ագիլերան հասկացա, որ կյանքը դեռ չի ավարտվել, այսպես ասած սկսեց նիարել եւ տեսնում եք, աղջիկը բախտը երկրորդ անգամ բացվեց, բա այո, եւ 156 սանտիմետր հասակի պարագայում նա հիմա կշռում է ընդամենը 56 կիլոգրամ։ Կարծում եմ համաձայն է։ Դիալական քաշ է, այո։ Այո, դե իսկ հիմա ասենք արդեն ամուսնացած հանրահայտ երգչուհի Բիոնսեին եւ ռեփեր Ջեյզին։ Նրանք ինչպես միշտ վայելում են իրենց շքեղ կյանքը եւ ասեմ, որ նրանք մեկնել են իրենց մայրերի եւ ընտանիքների հետ Կուբա։ Այո, անցկացնելու իրենց հետ ակրկիր ժամանակը, չգիտեմ ինչ հետ է դա կապված, հաստատ ապրիլի 7-ի հետ կապված չի, որտեղ չեմ կարծում, որ ապրիլի 7-ը նրանց մայրության եւ գեղեցկության տոնն է։ Ամեն դեպքում թող այս ուղևորությունը նոր լիցքեր ներշնչի նրանց եւ Բիոնսեն, Ջեյզին ինչ ոչ նոր հիթեր ստեղծեն մեր համար եւ մենք էլ ընթացքում կդիտենք Մելոդիկա Էդի շրջանակներում։ Ես կարծում եմ մինչեւ Մելոդիկան կուզեի նշել, որ ապրիլի 7-ը գիտես, որ ոչ միայն Հայաստանում է, այսպես ասած, տոն։ Այո, կան տարբեր երկրներ, որտեղ ապրիլի 7-ը տարբեր արդներով նշվում են։ Կանաց տոն նշվում է միայն, եթե չեմ սխալվում, Մոզամբիկում։ Այո, շատ հետաքրքիր է, չէ՞, մեզ մոտ Հայաստանում եւ Մոզամբիկում։ Մոզամբիկում եւ Հայաստանում, ես հասկացա, որ ասենք այսպես երրորդ աշխարհի երկրներում այդ օրը համարվում է կանաց միջազգային տոն։ Այո, այո, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում այս օրը նշում են ծովագնաց Ջովանի Վերացինոյի օրը։ Օ, ինչ հետաքրքիր է, պատրաստում ես, այո, բնակ բոլորը դուրս են գալի փողոց, ասում են, օհե, այո, ծովագնաց Ջովանի օրն է այսօր, ուրա, եւ իրար շնորհավորում են։ Այո, բացի մայրության եւ գեղեցկության տոն լինելուց, մեզ մոտ ամբողջ աշխարհում նաեւ առողջության օրն է։ Ապրիլի 7-ը, այո, այնպես որ ինձ թվում է մի քանի հետաքրքիր եւ դրական, չէ՞, իրադարձություններ մեկ օրում։ Բայց եւ այնպես, Երուսաղեմ, ես առաջարկում եմ ապրիլի 8-ը դարձնել տղամարդկանց օր, որովհետեւ վերջապես այս միամսյակ ավարտված է եւ ապրիլի 8-ին մենք կարող ենք իրար շնորհավորել։ Տղեկ ջան, շնորհավորում եմ ձեզ, վերջապես ավարտվեց կանանց միամսյակը, ձեզ առողջություն եմ մաղթում, առողջություն եմ մաղթում, ձեր կանանց նույնպես առողջություն եմ մաղթում, բայց դե այս անգամ էլ այս փորձանքից փրցանք։ Բայց քանի որ 3 ապրիլի 7-ն էր, մենք դեռ եթերի ընթացքում շատ կխոսենք այդ գեղեցիկ տոնի մասին, այ օրինակ կարծում եմ մեկ օրը շատ քիչ է, բավարար չէ, որպեսզի տղամարդիկ իրենց սիրելիներին։ Այդ օրը դեռ շատ խմոր է, այդ խմորը դեռ շատ ջուր է տանելու, այ ես հասկացա։ Շատ լավ է, թող տանի, օգտակար է։ Եվ վստահ եմ, կան տղամարդիկ, տղաներ, մեծ մարդիկ, ովքեր որ իրենց կանանց քույրերին, մայրերին չեն հասցրել ասեն այն խոսքերը, որոնք որ իսկապես ի սրտե ցանկանում են ասել, պարզապես ժամանակը չի հերիքել, կարծում եմ։ Այո, չասված խոսքերին։ Այո, եւ այս պահին մենք հնարավորություն ենք տվել շատ-շատ մարդկանց ուղղակի պատահական ասել այդ չասված խոսքերը, ասել, ապա հիմա կարող եք ասել սիրելիներս։ Այո, խնդրեմ, տես։ Ասում են մարդիկ իրենց կյանքի ընթացքում ընդամենը 3 բանի համար են ափսոսում. քիչ ճամփորդելու, վճռականության պակասի եւ չասված խոսքերի։ Ապրիլի 7-ի կապակցությամբ առավոտը շանթում ծրագիրը հնարավորություն է տալիս չասված խոսքերն ուղղել սիրելի մայրիկներին։ Շնորհարում եմ ապրիլի 7-ը մայրիկիս։ Ցանկանում եմ, որ մնամ իշտ են սիրուն, ինձ սիրող ու իրար հետ միշտ լինենք։
Ես իմ ամայն շատ եմ սիրում, ամջան։ Ես էլ։ Առաջին հերթին շնորհակալություն ինձ լույսի աշխարհ բերելու համար եւ երջանկություն։ Մայրիկը սրտի վիրահատություն ունեցավ։ Հիմա ես վայելում եմ նրա հետ անցկացրած ամեն մի օրը։ Այս ապրիլի 7-ին ես կցանկանայի, որ մայրս առողջ լիներ։ Մենք իրան շատ ենք սիրում ու միշտ ուզում ենք, որ մեր կողքին լինեն, առանց իրա մենք ցանկանում եմ իրաց երկար կյանք։ Թող միշտ լինի ժպտերես, ուրախ, երբեք չտխրի։ Շնորհակալ եմ իրան ամեն ինչի համար, ինչ ինքը ինձ տվել է ու որ ինքը կա։ Տանը կասեմ ես, մաման իմ համար ամենակարևոր մարդն է այս կյանքում, ամենից շատ ես իրան եմ սիրում ու կցանկանամ, որ ինքը միշտ իմ կողքին լինի։ Մամ ջան, ես քեզ շատ եմ սիրում։ Ես շնորհակալություն եմ հայտնում այսքան տարիներին, որ ինձ դիմացել է։ Եվ ներողություն եմ ուզում խնդրում այն ամենի համար, որ իրեն նեղացրել եմ, ջղայնացրել եմ, բարկացրել եմ, բայց գիտեմ, որ քեզ շատ բարի է, ինձ հասկանում է, ես իրան շատ եմ սիրում։ Երբեք շատ չի ասել, որ սիրում ես։ Մամ ջան, ես քեզ շատ եմ սիրում։ Շիրազը ճիշտ է ասել, մայրս իմ տան ծուխն է, մայրս իմ տան ճրակն է, մայրս իմ տան լույսն է։ Ցանկանում եմ հոգու գեղեցկություն, կարևոր է։ Լիքը արու զավակներ։ Շնորհակալություն եմ հայտնում, որ հենց ինքն է իմ աման։ Կցանկանամ, որ բոլորը այդ պահը բաց չթողնեն, եթե ինչ-որ սխալ են արել, անպայման ներողություն խնդրեն ժամանակին եւ չտխրեցնեն մայրիկներին։ Հիմա ուզում եմ բոլորի ներկայությամբ ներողություն խնդրել, որ այն ամենի համար, ինչ որ ես ներողություն եմ պատճառում։ Առաջին հերթին շնորհավոր եմ մայրիկին, որ 80 արդեն 5 տարեկան է։ Բոլոր մայրերին շնորհավորում եմ, ով մայր չի մայր դառնա, ով ունի 1 երեխա դառնա 2 եւ ավելին։ Ոտենց մեր ազգը շատանա։ Մայրը առաջ տեղում է, որ իրոք միակ ամենաանշահախնդիրը ու իսրը կոմնը լավն է ցանկանում։ Մամ ջան, շնորհավորում եմ ապրիլի 7-ը, քեզ շատ եմ սիրում, քեզ մաղթում եմ, որ միշտ լինես տենց գեղեցիկ, չգիտեմ, աշխարհի ամենալավ բաները, կգամ տուն կասեմ։ Շատ գեղեցիկ խոսքեր հնչեցին։ Այո, կարծիքով։ Ուզում եմ ասել, գովազ մեր եթերում եմ հասմիկ ասել, որ գեղեցիկ խոսքեր են։ Այո, ես միշտ ընդհատում եմ Սերգեյ, չեմ թողում քեզ մարդը խոսի։ Շատ լավ, շատ լավ ես անում։ Գո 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 գովազ, ես էլ ընդհատեմ եթերը եւ գո գո գովազ մեր եթերում։ Գո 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 գո։ Նորից ես բարելու սիրելի հերոսադիտող։ Բարի առավոտ։ Այո, ես խոսքը տալիս եմ Հասմիկ Արապետյանին։ Այո, մենք շատ ուրախ ենք, որ եթերում ենք, սկսում ենք աշխատանքային շաբաթվա առաջին օրվանից, իսկ ի՞նչ է պետք դրա համար։ Պետք է հենց առաջին օրվանից լավ տրամադրությամբ սկսել շաբաթը, որպեսզի միջև վերջել այդպես էլ շարունակվի, քանի որ շատ ենք խոսում ապրիլի 7-ի հետ կապված մայրության եւ գեղեցկության տոնի մասին, օրինակ ինձ մոտ ցանկություն առաջացավ բոլոր մայրիկներին, իդեմս իմ մայրիկի շնորհավորել մի փոքր երգով։ Հա, Հասմիկ ջան, ցանկությունը առաջացել մի անգամ կատրի ցանկություն, թե բողմակ են գնաց, ես գիտեմ։ Լավ, կատարեմ։ Սիրով նվիրում եմ ձեզ, իմ շատ սիրելի մայրիկներ։ Երկն այս բարի ձեզ համար է խոսքն իմ սրտի, անսահման է ձեզ եմ երկում, մեր չքնախ մայրեր։ Թող ժպտան միշտ աչքերը, թող գրկեն ինձ ձեռքերը, թող բացվեն գարունները ձեզ համար, մայրեր։ Ես այսպես, գիտես ինչ արեցի, շատ լավ է, դուրս եկավ մայրիկներին, բազմաթիվ մայրիկներ ունեցի, բայց իրականում այդ երգը նվիրվում է մեկ մայրիկին։ Շատ լավ, իպրովիս այսպես եթե շատ շնորհակալություն, կարծում եմ ժամանակ է անցնել մելոդիկայի էջին։ Այո, որովհետև ես այսպես կամած կամած ուզում եմ, որպեսզի Արմեն ես այցել մի երկու տող մեզ համար երգի, ինչը որ միշտ է անում։ Այո, այո, մելոդիկա մեր եթերում։ Բարի լույս բոլոր կանանց, ովքեր այս աշխարհը տղամարդկանցն են համարում եւ տղամարդկանց, ովքեր աշխարհը չեն պատկերացնում առանց կանանց։ Մի խոսքով, բարի լույս։ It's a man's, man's, man's world երգը գրել են James Brown-ը եւ Betty Jean Newsom-ը։ Brown-ը այն ձայնագրել է 1966 թվականի փետրվարին Նյու Յորքում եւ ավելի ուշ թողարկել է որպես single։ Նույն թվականին Louis է տեսել նաեւ համանուն ալբոմը, որի մեջ տեղ են գտել 12 կատարում։ Երկը գրավել է առաջին հորիզոնականը Billboard Top R&B Single-ների չարթում և 8-րդ հորիզոնականը Billboard Hot 100-ում։
Այդ թվականից սկսած երգը դարձել է Ջեյմս Բրաունի բոլոր համերգների անբաժանելի մասը։ Rolling Stone երաժշտական ամսագիրն այն որակել է որպես ամենաշովինիստական, քանի որ ըստ երգի տղամարդիկ են, որ ստեղծում են ամեն ինչ աշխարհում, սկսած խաղալիքներից, վերջացրած գնացներով, բայց երգում կա նաև մի շատ կարևոր տող, որ աշխարհը ոչինչ կլիներ առանց կանանց։ Այս Soul կատարումը ամենահայտնի ստեղծագործություններից է։ Rolling Stone ամսագիրը 2004-ին այն ընդգրկել է իր բոլոր ժամանակների 500 լավագույն երգերի ցանկում, որտեղ այն գրավում է 123-րդ տեղը։ Շատ այլ հայտնի երգիչներ ևս կատարել են այս ստեղծագործությունը, սակայն քչերին է հաջողվել հասնել այն էներգետիկ հզորությանը, որ ստեղծում էր ինքը Ջեյմս Բրաունը։ Հատկանշական է, որ չնայած երգի բովանդակությանը, կան մի շարք հետաքրքիր կանացի կատարումներ, այդ թվում Քրիստինա Ագիլերայի և Սելին Դիոնի կողմից։ Ինքը Ջեյմս Բրաունը նշում էր, որ սա երգ է սեռերի հարաբերությունների մասին։ 90-ականներին տված իր հարցազրույցներից մեկում նա ընդունեց, որ շատ բան է փոխվել վերջին տասնամյակներում և կանայք ավելի մեծ տեղ են սկսել գրավել հասարակության մեջ, բայց միևնույն է, իր երգը արդիական է մնում, քանի որ հավասարությունն անհնարին է և աշխարհը միշտ էլ կմնա տղամարդկային։ Կարևոր չէ, համաձայն ենք մենք Ջեյմս Բրաունի հետ թե ոչ, կարևոր է, որ երգը իրոք հանճարեղ է և այս հարցում վստահ եմ կհամաձայնենք բոլորս։ This is a man's world, but it would mean nothing without a woman or a girl. Violet. Այո, հարգելի տղամարդիկ։ Գենդերային պրոբլեմ են բարձրացնում։ Այո, ինչքան էլ որ ձեզ թվում է հարգելի տղամարդիկ, որ աշխարհը ձերն է, բայց դուք չարաչար սխալում եք, որտեվ աշխարհը առանց կնոջ կամ աղջկա, ինչպես երգում է ասվում, ոչինչը։ Դե ես կարծում եմ երևի թե երկուսը միասին է, էլի ասենք այնպես։ Իհարկե, ներդաշնակության համար երկուսս էլ պետք են։ Այո, այո։ Լավ, անցնենք առաջ, բամբասենք այս և այն թեմաների շուրջ։ Այո, Ավստրալիայում ասում են, որ գիտնականները չէ, ավելի շուտ հոգեբանները որոշել են, որ ընդամենը մեկ հայացք է բավական, գնոջ, որ որպեսզի նա հասկանա, տղամարդ դավաճանում է իրեն, թե ոչ։ Համաձայն ես դրա հետ։ Կա այդպիսի բան։ Որովհետև, երբ որ տղամարդը իր սիրելի կնոջը դավաճանում է, նա մի տեսակ չի կարողանում կնոջ աչքերի մեջ նայել։ Այո, չափից ավելին սիրալիր է դառնում կնոջ նկատմամբ, ինչ որ հաճոյախոսություններ են սկսվում, որ ասենք չէին եղել 5 տարի։ Այդ պահվածքից ցեյտնոտ ես զգում եմ օրինակ։ Ուրեմն սիրելի տղամարդիկ, եթե այդ օրը ղալա թե կարեմյա, մի եկեք տուն ծաղիկներով, հաճախոսեք։ Այո, ինչպես միշտ դուրը բացարեք սեզ մունատոս աղջի մի այդ հլճայշը դիրվամալ, որպի չհասկանա, որ դուք ես որ լևի եք գնաց։ Բայց կարելի չգնալ, չէ։ Հարցի ամենաճիշտ, ամենադրական լուծումն է։ Դա արդեն լրիվ ուրիշ հարց է, իհարկե կարելի է։ Լավ, սա եթերային թեմա չէ, մենք եթերից դուրս կխոսենք այս մասին, շարունակելով։ Հապա ոչ չգնալ, հալավ, շարունակենք։ Հետո, Սերգեյ, հետո։ Շարունակելով այս թեման, օրինակ եւս մեկ սեռային տարբերության մասին նշենք, պարզում ենք կանայք իրոք տղամարդկանցից վատ են մեքենավարում, ինչի մասին արդեն ասացինք, սակայն հանուն արդարությամբ պետք է նշել, որ նրանք առավել անվտանգ վարորդներ են, եւ ըստ վիճակագրության ավտովթարների մասնակից ների մեծամասնությունը տղամարդիկ են, Սերգեյ։ Կանանց ամենատարածված սխալներից են անհաջող կայանումը, հետընթացքը, տղամարդկանց հիմնական սխալն է արագությունը, պահպանելու անընդունակությունը եւ դանդաղ ընթացությունը, ինչի հետ ես մի քիչ համաձայն չեմ։ Տղամարդիկ հիմնականում հակված են արագ վարելու։ Այո, դա էլ ասում է, տղամարդիկ արագ են քշում, իսկ չէ, կա տղամարդ նաև որ շատ դանդաղ է քշում, այսինքն մենք արագություն չենք ունենում, այո, պապիկները, հա։ Ես օրինակ շատ եմ նկատել Volga 24 մագնիսի մեքենաների մեջ, որպես կանոն լինում են պապիկներ որպես վարորդ, եւ ես միշտ նյարդայնանում եմ, որտեւ ես անընդհատ այսպես ոնց են ասում, հայրեն բազանցել, բայց չի ստացվում, շչակ եմ անում եւ փորձում եմ նրանց ածնել, բայց չի ստացվում, եւ հետո երբ որ ես նրանց պապիկների կողքովածն են, պապիկները զգացում են, որ նույնիսկ չեն էլ նկատելից։ Դա այո։ Չեն էլ նայում այսպես կող, ասում «Ախ, պապիկ, պապիկ»։ Ես գիտես, մի անգամ ես էլ եմ շատ դանդաղ վարում եւ հետեւից գտնվող մեքենան միշտ նյարդայնանում է եւ սիգնալ է տալիս։ Ես մի անգամ արեցի շատ այդ հետարքի բան։ Ես հասկացա, որ հետեւից էկո բավականին թանկ մեքենա է, սև գույնի եւ սարսափելի գոլդ համարներով,
na, այսպես հա սիգնալ է տալի, այո, որպեսզի ինձ ասներ, ես հանգիստ, այսպես գնում, նա հետո ինձ հավասարվեց եւ բնականաբար ուզում էր ինձ որ բան ասել, ես երկար, այսպես սկսեցի փորել քիթս, այսպես անել, այո, շատ զզվելի բաներ արեցի ժամերով, շատ բան ես արել Սերգեյ, ժամերով այդ մարդը ընդհանրապես ճաքես, տրաքես, բայց հասկացա, որ ոչ մի բան չի կարողանա, Սերգեյ, լավ բան ես արել, հիմա էլ գլուխ ես գործում, իհարկե լավ բան եմ արել, ես վարում եմ մեքենան այնպես, ինչպես պետք է վարեի, իսկ նա ուզում էր, որ պիտի ես իրան մալ խուլիգանություն անեմ, այ քեզ բան, բնականաբար ռեակցիան այդպես պետք է լինի, իսկ դու մեքենայի մեջ ուտում ես, ես մեքենայի մեջ, եթե հիմա պատմեմ էլ ինչեր եմ արել, հասպի ջան, մի պատմի, իսկ ես չեմ ուզում լսել, մեքենան տղամարդու երկրորդ տունն է, ես անգամ կասեմ, տղամարդու խատան է, խատան, որի բանալները պետք չէ ուզել ընկերոջից կամ արել, այո, եւ եթե այդ խատայի ապակիներն էլ մքեցված չեն, այդ ահա որ է, այո, մքեցված է ապակիները եւ սխրագործությունների եւ հերոսությունների մասին, մեքենայով կարելի է գնալ քաղաքից դուրս հեռու եւ ընդհանրապես, Սերգեյ, մեզ հետաքրքիր չի դա, ասենք արած ելնելես հազմիկն է բերանս բացին, ես ու բանկեր, ասեն ես փակեմ Սերգեյ Բերյանը, իսկ դուք դիտեք լավ տեսանյութ, կինը ղեկին, հա, բայց ոնո նայ մեքենան ավելի շատ կանանցի պատկած է տղամարդկանց, որտեղ կանայք ավելի շատ երեխային տանում, մանկապարտեզ շուկային գնում, դպրոցին գնում, իսկ տղամարդիկ տանում են, կանգնացնում են իրանց մեքենան հիմնարկի մոտ, երեկոյան տուն են գալիս, ավարիաները բաները սա իրանցս է սկսվում, իրանց պետք է վաբշե վերացնել այդ հարցում, շատ լավ է որ մեքենային վարում, գոնե ավելի բարեխիղճ են, ինձ թվում է ավելի քիչ են կանոնները խախտում, եթե լավ է վարում, ինչի՞ չէ, մեր քաղաքում կանեք չեն կար ավտոմեքենա վարում, որտեղ օրենք չի գործում մեր քաղաքում, մեր կան բան 10-ից 1-ն է, որ կինն է մեղավորում, մնացած սա քաղաքացին, 6 տարի է մեքենա եմ վարում, մի անգամ չեմ քարի ընդարձակ, կանեք տրամատնից ավելի կանոններով եմ վարում, վթարի պատճառ լինում են քայլող տղեկ, ոչ թե վարող, դա կարակտաղ մարդիկ են վթարների պատճառանում շատը, իմ կարծիքով կանեք ավելի ուշադրին, ավելի պարտաճանաչ, ինչ թվում է տարբերություն չկա, հա, որ իմ կին վարկինը վարեր, կուզեն այդ որքին ստացին, շատ լավ, ինքը շուտով կվարեմ, հաճախակի պրոբլեմները իրենցից է գալի, գուցե նրանից որ նոր են սկսում վար պետանալ այդ ուղությամբ կարող դրանից լինի, էլ ես շատ բացասական եմ վերաբերվում դրան, շատ հաճելի է երբ կանայք են վարում, երեցիկա կանայք էլ իրավունք ունեն ռեկին նստելու, իմիջ այլոց տղամարդու հոգսն էլ մի քիչ պակսեցնում է, դա կանայք ավելի ուշադիր են, մի քիչ լավ չեն վարում, բայց նորմալ է որ վարում են, շատ նորմալ են վերաբերվում այդ փաստին, հետևը կա հիմա ժողովրդի մակարդակի բարձրացման մասին, կա որ սազում է, կա որ ոչ այնքան, շատ հիանալի է միջալից, իմ դուրը շատ է գալի, կանայք ուժեղ սեռից նախ սեփականաշնորեցին տաբատը, ծխախոտը, հիմա արդեն ավտոմեքենան աշխարհում վարորդների ուղիղ կեսը հենց կանայք են, բայց դրա հետ մեկտեղ ավելացել են նաև ավտովթարները, ու թեև կանայք հաճախ մեքենայի ապակին օգտագործում են շպարը կամ մազերը հարդարելու նպատակով, այնուամենայնիվ ըստ պաշտոնական տվյալների աշխարհում տեղի ունեցած բոլոր ավտովթարների միայն 35%-ի համար են մեղավոր կանայք, Արթուր Սիպյանի, Իրան Մկրտչյան, Սեյհան Արզոյան, Առավոտը Շանթում։ Տեսնում ես, կանայք լավ վարորդներ են։ Ես բան չեմ ասում, ես էլ օրինակ շատ հաճելի եմ զգում, երբ որ ի՞նչ կարող ես ասել։ Այո, ոչ մի բան չեմ կարող ասել։ Ես ո՞վ եմ, ինչո՞ւ բան ասեմ քեզ, հասկանում ես։ Արդեն ամեն ինչ ասեցի, ես քեզ դու հասկացար եւ ընդունեցիր իմ ասածները։ Այո, ես ընդունել եմ Ասպիկ Կարապետյանի ասածները։ Այո, կով ասմեր եթե։ Այո, ես ընդունել եմ։ Բարի առավոտ ենք ասում հարգելի հերուստադիտողներ, ուրախ ենք, որ աշխատանքային շաբաթը սկսում ենք միասին։ Այս պահին ուրախ ենք, որ Երջանիկ ենք ուղարկել, չեք տեսնում ինչ։ Երջանկությունից գաղտել ես, շողում ես։ Այո, շողում։ Անցնենք առաջ եւ շնորհակալություն հայտնենք մեր հարգելի հովանավորներին։ Մեր հաղորդման հովանավորն է Էլնոր Ապրանքանիշը, որն առաջարկում է բացառապես կովի կաթի սերուցքից պատրաստված համեղ եւ սննդարար կարապ եւ բուսա սերուցքային սփրեդ Էլնոր։ Եթե գերադասում եք ավելի դիետիկ ցածր կալորիականությամբ Էլնոր, ապա ընտրեք բուսա սերուցքային Էլնորը, ավելի էժան եւ ավելի դիետիկ, քան սերուցքային կարաքը, Սերգեյ։ Իսկ եթե ձեզ չեն վախեցնում ավելորդ կիլոգրամները, դուք սիրում եք համեղ ուտել, Էլնորն առաջարկում է կովի կաթի սերուցքից պատրաստված համեղ եւ սննդարար կարաքը։ Մի խոսքով, Էլնոր, վայելեք
ամեն օր։ Լավ։ Լավ բացանք։ Այո, հասկիկը միշտ որ շունչի քաշում դենս արագարակ հոսամիկ մտածեմ իր առողջության համար էլի մարդես։ Մեր հյուրերը արդեն տաղավորում են, եթե չեմ սխալվում իհարկե։ Ոչ, մեր հյուրերը այո, ճիշտ է տաղավորում են, բայց հալաքի մարե ոչ, ոչ մարդ չկա ստենս տած, ոչ մեկ չկա։ Ձերքը արդեն ինձանից վախենում է, թող այսպեսի եթերներ շատ լինեն։ Դե ինչ, ես առաջարկում եմ դիտենք մի շատ գեղեցիկ երաշտական կատարում, որից հետո արդեն ձեզ էլ պարզ կլինի թե ովքեր են մեր հյուրերը։ Չէ, ինչ հյուր, ինչ բան, չէ, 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 ոչ։ Մեջքդ պյարակ խանջարի պյր, կյամին է զարի դու շուրմոր, ես կուսիր ու շիվար ու ծուր, խիյո, խիյո, խանե, Շաուրակում ենք մեր եթերը, մեր հյուրերը հուսամ որ արդեն տաղավարում են։ Այո, իհարկե, եւ մեր տաղավարը միշտ լույսով, ջերմությամբ, շատ դրական դիքերով է լցվում, երբ որ այս հյուրը մեր տաղավարում է։ Սիրով ուզում եմ ներկայացնել Աննա Մայլյան վոկալ տրիոին այս դեպքում։ Բարի առավոտ, իհարկե արդեն կրայեցիք, Աննա Մայլյան գեղարվեստական ղեկավար, Արմինե Խաչատրյան վոկալ եւ եւս վոկալ Եվա Եգանյան։ Բարև ձեզ, երեխեք ջան, լավ եք, ոնց եք, շատ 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 հետաքրքիր երբ նոր երգեցիք, խոսքեր այնքան հետաքրքիր։ Բայց թե մամուրը քննարկում էինք, ինչ հետաքրքիր չէ։ Այդ չէ, եթերից առաջ ինչ որ քննարկեն դժվար թե հիմա ասենք եթերում, բայց դա այդ երգը խիո խիո հանե հանե մեծ է հանե հանե շատ հետաքրքիր բառեր են, եթե կարելի է։ Շատ է, որտեղ մեր ժողովրդական երգերը ընդհանրապես աշխատանքային երգերը, ազգական ես կասեի անկախ աշխատակոնկրետ աշխատանքային երգերի մեջ հանճարեղորեն ժողովուրդը կարողացել է օգտագործել տարբեր ինչպես անել իմիտացիաներ, ինչպես կարելի հայերեն ասել, գործիքի, գործիքը, որը ինչ որ աղմուկ է հանել, այդ գործիքի համապատասխան ինչ որ բարեր է կարողացել հորինել եւ մտցնել երկի մեջ։ Այսինքն ինչ տենց հնչունածին ինչ որ տենց բան է, հա՞։ Այո, այո, այո։ Այսինքն սանդին, այսինքն ինձ մի քիչ բան։ Սանդը գործիք է, որը կարողացել է ծորենի կճեպը հանել, ազատել ծորենի հատիկը կճեպից։ Եվ այդ գործիքի, հա, այդ էլի։ Պետք է բնականից իհարկե ցանոթանալ այդ գործիքին եւ հասկանալ թե ինչ զենը, հա։ Այո, լսել արդյոք խիո-խիո խանե խանե։ Խանեն դե պարզ է արդեն, հանե։ Խանե։ Խիոն երևի խփի, խանեն է հանի։ Շատ հետաքրքիր է։ Լավ, ես մի հատ հարցեր տամ ու հաստի ջան։ Լավ, հարցը դու ես ուզում եմ վանի երկե եւ վանի բարբարոս։ Լավ, եթե ուզում ես չաթից բողմակ ընկնես, ասա։ Այդ մինչ հարցերին անցնելը ես կցանկանայի ձեզ բոլորից շնորհավորել գեղեցիկ տոնի կապակցությամբ։ Եղբայր, փոցել այդ տոնը, ինչ եք ուզում ձեզանից։
Ճիշտ եք, տրամաբանական կլիներ, մի հատ էլ դու շնորհավորի։ Ես խմոր ինչքան ջուր պիտի տանի երեխան, ես միամիսա կոտորվանք ես։ Բայց ես մի բան ասեմ, առաջարկում եմ տղամարդկանց միամսյակ անել։ Միամսյակ պետք է, մի օր, ապրիլի 8-ը։ Ապրիլի 8-ը։ Հետո փոցելով ամեն ինչ, այդ մեր օրն է այսօր։ Լավ, այսօր մեր օրն է։ Ինչու՞ մենք ունենք Սուրբ Սարգսի տոն, չնայած ինքը սիրո տոն է համարվում, բայց զորավարի տոնն է, վարդանանց տոն ունենք, մեր բանակի տոնը ունենք։ Ի վերջո սովետական շրջանից մնացած փետրվարի 23 ունենք, բայց չեք նշում պատշաճ առու ապրիլի 8-ը, հենց որ ձեր միամսյակը պրծնում է, այդտեղ էլ տվեք։ Սերգեյ ջան, ամեն օր մեր տղամարդկանց պետք է բարձրացնել, ամեն օր պետք է ասել։ Աստված ձեր ձայնը լսի, ձեր դայլայը։ Այո, ջանիկ ենք, որ դուք կաք։ Վերջապես, մի հատ հարց տամ ես, եթե կարելի որպես մասնագետ։ Երեկ է ել YouTube-ում նստած էի, ուզում էի որևէ ազգագրական երգ գտնեմ։ Մենք ունենք, ասենք, Հայրիկ Մուրադյանի եւ այլ, եւ այդ երգը ես առաջի անգամ իր մոտ եմ լսել, շատ-շատ վաղուց։ Իհարկե։ Ոչինչ չկա, ասենք, միգուցե ես չեմ գտնում, թե իրականում չկա։ Չեք գտնում, կա բազմաթիվ YouTube-ային իհարկե նյութեր կան, բազմաթիվ, բայց իհարկե համաձայն եմ, որ կարգավորված չի այդ ամեն ինչը։ Դե գրում եմ հայկական ազգագրական երգ, բերում է ինչ ասես։ Ինտերնետային, հա, հա, հասկացա ինչ ա բերում։ Հա, ու ասենք ինչ ինչ ոնց որ խանութ էս մտնում դիսկերի եւ գրված է հայկական բաժին եւ տակը ինչ ասես, կա բացի հայկական երաժշտությունից ամեն բան կա։ Դե հիմա դա ասենք իսկ ինչպես բան, լինք կանեք այսօր։ Անպայման։ Այսօր անպայման լինք արեք, թող Սերգեյ ցանոթանա ու կնդրի նյութեր ուղարկել, բայց սա իհարկե պետք է կազմակերպված ինչ որ մի քաղաքականություն ունենա, բնականաբար։ Հայ ազգային երաժշտությունը ինտերնետում պետք է ունենա լայն տարածում։ Ես օրինակ զարմանում եմ, ասենք, բոլոր, ասենք, ինչ որ կա, ինչ որ մարդիկ հետևողական գցում են, անում են, հա, երևի թե ինչ, դա ինչ որ մեկն է, անհատական։ Լավ, անհատական, ես կարծում եմ, չգիտեմ, ես օրինակ կանեի, դժվար բան չի YouTube-ը գցել, բայց որտեղից գտնեմ, որ անեմ։ Հենց այդ մաքրամաքուր հայկական երաժշտն է, որտեղից կարելի է պեղել։ Շատ հետաքրքիր է հարցը։ Դժվարանում եմ պատասխանել, իրոք, դժվարանում եմ։ Ես կարող եմ ին մասին ասել, աղջիկները իրենց մասին, ամեն մեկը իր գործը անում է, ամեն մեկս ունենք մեր edge-ը ինտերնետային, ամեն մեկս մեր գործը անում ենք, բայց իհարկե այսպես հասկացողություն հայկական ազգային երաժշտություն, ազգային կամ ազգագրական չզտված թե դե թող լինի ամբողջովին հավաքական սայթ, որտեղ որ կլինի ռոմանսներ, օպերային արիաներ, բայց ամեն ինչ հայկական, ազգագրական, հոգևոր, ժողովրդական, աշուղական, տեսեք ինչքան ժանրեր կան հայոց երաժշտության մեջ։ Մեր ընդհանրապես հասարակության մեջ այդքան էլ տարածված երևույթ չէ, երբ որ երիտասարդ աղջիկներն են, չէ, այդ երաժշտությունը սիրում, նույնիսկ կատարում, այ օրինակ Եվան ժողովրդական երգիչ նախագծին է մասնակցել, Շանթի, եւ կցանկանայի հիմա արդեն դուք երեքդ եք, ես կցանկանայի խոսել հենց Աննա Մայլյան վոկալ տրիոյի մասին, ինչպես ստեղծվեց տրիոն եւ ու մտահղացումներ, ինչու հենց այս աղջիկները։ Աննա, դու հենց ասես Աննա Մայլյան, ոսո անոմալիա լիներ, ինչ որ ասենք այդպեսի մի ասոցիացիա ձերծվում ոչ եւ դա նման է, եւ դա նման շատ նման է, հասկանում եք։ Աննա Մայլյան, անոմալիա, Աննա Մայլյան, ասենք, բայց անոմալիան էլ հետաքրքիր է։ Այո, շատ նման է, ասենք, շատ բնորոշ է, բնորոշային անվանում է, ասենք, աննման անոմալիա։ Մի փոքր էքսկուրս անեմ, հետո աղջիկներին փոխացենք, ստացվում է, որ ես եմ անդադար խոսում։ 2006 թվականին ստեղծվեց երյակը, եւ անմիջապես 2007 թվականին երյակը արժանացավ մրցանակի, ազգային երաժշտական մրցանակաբաշխությանը, մեր լազերային սկավառակը ստացավ մրցանակ, ինչի համար շատ ուրախ է, հետո հյուրախաղեր, տարբեր լավ համերգներ, կազմը միշտ փոխվում է, որովհետև էլի նույն թեման պետք է շոշափենք, ամուսնանում են աղջիկները, գնում են, նորերն են գալիս ամուսնանում, գնում են եւ այդպես շարունակ։ Խերով է, ոնց որ շատ շատ։ Հիմա կազմը այսպիսին է, եւ այն խնդրել եմ, որ մեզ միանա, որովհետեւ ինձ պետք չեն օպերային ձայներ, ես ավելի շատ նախընտրում եմ ժողովրդական մեկնաբանություն ունեցող տեմպրեր ձայներ, այո, ոչ, Արմինեին շատ սիրում եմ, որտեղ իմ ուսանողուհին է եւ շատ աշխատասեր աղջիկ է, իրեն ամեն ձեւի ջարդում եմ իր օպերային այդ դասերակցությունը։ Իսկ եւ այն սիրում է, որ իմ ուսանողը չի։
Ոչ, եւ այն շատ եմ սիրում, որովհետեւ փոքրուց գիտեմ իրեն, ինքը երգում էր Ջրվեժի Սուրբ Կաթողիկի եկեղեցու երգչախմբում, փոքր տարիքից իրեն ծանոթ եմ, շատ զարմացա եւ ուրախացա, որ Եվան ներխուժել է երգարվեստի մեջ եւ սիրով է ներխուժել, իհարկե շատ հավանեցի իր կատարումները։ Եվ ցանկությամբ ես գնացել այդ ճանապարով, այսինքն երաժշտության այդ ոճի, այո, շատ սիրում եմ, փոքրուց եմ երգել, ինձ տարբեր ժանրերում փորձել եմ։ Զարմանալի է, որ ինքնակամ ես ընտրել այդ ոճը։ Այո, ես երբ որ չեմ մտածել, ուրիշ ինչ պիտի դառնամ, մտածում էի անպայման երգչի, բայց կոնսերվատորիայում ստեղծագործական բաժինն ընդունվեցի, որտեղ նաև ստեղծագործում էի։ Ընթացքում նաև էստրադային վոկալ ուսումնասիրեցի, դասական վոկալ ավելի փոքր հասակում եմ դպրոցն ավարտել, իսկ ժողովրդականը բավականին վերջերս, 2 տարի էին սկսել եմ սիրել, խորանալ, մասնակցեցի նախագծին։ Ինչ առիթ դարձավ, որ ասենք դեպի ժողովրդականը հանկարծ հետաքրքրությունը տարածեց։ Երևի ժողովուրդը ներսից է ուժը։ Երևի ներսում ինչ որ մի բան կար, որը պիտի բացվեր։ Համաձայն եմ։ Ժամանակը գալիս է եւ այո, ժամանակը եկա։ Այն սերն է, այն սերն է, ժողովրդական երգը, ինձ թվում է, կներես, որ ներխուժում եմ, որը անբացատրելի է։ Սրտիդ մեջ ինչ որ հոգուդ մեջ բան է կատարվում, դա կարիերայի հետ կապ չունի։ Դա սեր է հատուկ, եւ այնպեսի մենք գործ ունենք հրաշալի մշակույթի հետ, ժողովրդական արվեստը ընդհանրապես էլի, որը պետք չի բացատրել, ինչի եկար այնտեղ, ինքը սեր է էլի, այսինքն տանում է, սիրեցիր, գնացիր, հա, իսկապես։ Եվ դա անկեղծ է շատ, որպես կանոն։ Ինձ համար դասական երաժշտությունը ընդհանրապես ինչքան է բարձր աստիճանի վրա դնենք մենք որպես դասական երաժիշտներ, չէ՞, բայց ժողովրդական երգին ոչինչ չի կարող հասնել, դա անգնահատելի մի բան է։ Եվ հիմա շատ ուրախ եմ, որ այս տրիոյում եմ երգում, հենց առաջարկը Աննա Մայլյանի կողմից եմ ստացել, շատ սիրում եմ Աննային։ Ո՞նց է կանեք սիրում Աննային։ Մենք Աննային շատ շատ ենք սիրում, բայց ես ստոնն եմ քննարկում, այսպես Աննային գովեստի խոսքեր ենք ասում, որովհետև այդպես էլ կա, բայց դժվար չի Աննայի հետ աշխատել, որովհետև ես կարծում եմ, որ Աննան շատ պահանջկոտ պետք է որ լինի որպես դասախոս։ Դժվար է, բայց շատ հաճելի է այդ աշխատանքը, քանի որ ամեն մի նոտայի ընթացքում դու շատ բաներ ես սովորում։ Շատ մեծ դպրոց է անցնում, Կոմիտասյան դպրոց, ու շատ ուրախ եմ, որ Հայաստանում կա այսպիսի երգչուհի, որը մեր Կոմիտասը, մեր հոգևոր երգերը այսպես վեր է դասում ամեն ինչից և ցույց է տալիս աշխարհին։ Գիտեք, այն օրը էլի, դե գիտեք, մեր կյանքը ինտերնետի հետ շատ է կապված, էլի լսում է YouTube-ով տարբեր բաներ, լսեցի Night Hark, որը Արտո Թունջ Բուայաժյանի ասենք խմբերից մեկն էր, հա, եւ բացահայտ արաբական, շատ զտված արաբական, շատ լավ երաժշտություն, հետո լսեցի վրացական երաժշտություն, լսեցի ռուսական, ասենք, էլի ինչու ազգային երաժշտություն, եւ զգում ես, որ եթե անգամ խոսքերը չհասկանաս եւ ուղղակի երաժշտություն լսես, կարող ես դասել, որ այս լատինո է, սա ամերիկյան քանթրի է, այս վրացական է, սա արաբական է, եւ կարող է լիներ, ասենք, սա պարսկական է եւ այլն։ Մեռնեմ, թե իմանամ, որ նա հայկական է։ Այ հենց հիմա կարող եմ մտնել գետին այդ, ասենք, թեմայով։ Չէ, նու բացի դառնում այս բացի, նու ասենք, Կոմիտաս հասկացանք, այն էլ մեծ հարց է, որտեղ նա վերցե մշակե զտել եւ սարկել, ասենք, դա էլ է Սարկովի, հա։ Եթե վերցնենք ազգագրական, լավ, Սարկովի չի։ Չէ, ամենայն դեպս բյուրեղացել է։ Հեսա կասեմ, լավ։ Լավ, ես ավարտեմ Աննա ջան։ Հա, բացի այդ, լավ, դուք ինձ արդեն շեղեցիք։ Վայ։ Այնքան հարց է, կարողացան չնել։ Մի խոսքով, հարցը այն է, որ լավ, վերջապես որն է հայկականը եւ եթե կա այդպիսինը, հա, ասենք, մենք էլ ամենավերջի ժողովուրդը չենք, ես ասենք չեմ համարում դա, որովհետեւ մենք քանակով էլ եք այդքան քիչ չենք, ինչքան ասենք վրացիները, նույն ադրբեջանցիները զզվացեցին 17 միլիոն, հա, մենք էլ 10 միլիոն ենք, հետո հասկացանք, ասենք, բայց վերջապես ինչու հստակված չի, եւ եթե անգամ հստակված է ինչու, նույն էլի YouTube-ում չկա, նույն համերներում էլի պարզ չի, ինչ ասենք, մի հատ ինչ-որ միքս է եւ այլ, այ դուք որպես մասնագետ ինքան դժվար հարց եք տալիս, որ մի հաղորդում չի հերիքել
ստեղծելու, մանավանդ այնքան գիտական ոլորտին հիմա մոտեցավ Սերգեյը, որտեղ հայկական ազգային մշակույթը ինքը գիտական ոլորտ է, նախ շատ հինակունքներ, հետո Կոմիտասը, մի հստակ բան ասեմ, որ պարզ լինի, Կոմիտասի հոդվածներում նշված է, որ հայոց լեզուն հնդեվրոպական լեզուների առանձին ճյուղ է, ունի իր հատուկ շեշտավորությունը, բառերի մեջ շեշտ կա հատուկ, դրան դրան ենթարկվում է նաև մեր երաժշտությունը, այսինքն երաժշտությունը ենթարկվում է լեզվին, և քանի որ հայոց լեզուն պարսկերեն չի, գերմաներեն չի, ֆրանսերեն չի, ուրեմն ունի և իր երաժշտական լեզուն, ճիշտ է, հնդեվրոպական լեզու է, ինչպես նաև գերմաներենը, պարսկերենը, բայց նա պարսկերեն չի, գերմաներեն չի, հնդեվրոպական, ասեցիր բան, մի երկու նոտա, որ լսում ես, ասենք, նույն հնդկական երաժշտությունը, ասում ես, վայ, սա հնդկական երաժշտությունը։ Այո, այո, հիմա ասեմ մյուս բանը, էլի կարողա ժամանակը չէ երիքի, բայց… Ոչինչ, ոչինչ դու խոսել։ Մի քիչ, որ ժամանակ կա լինում, չես կարող խոսել։ Այո, ասեմ մի բան նաև, որ մոնոդյան, հայկական մոնոդիկ երաժշտությունը, սա էլ յուրահատուկ բան է, մեր շարականները արդեն ուրիշ նման երաժշտություն չես գտի, ուրիշ բան, ինչպես է դա կատարվում, եթե դուք լսում եք օպերային մեկնաբանությամբ հայկական երգեր, երբեք չեք կարծի, որ դա հայկական երգ է, եթե դուք լսեք մուղամատ մցրած այդ երգերի մեջ ինչ-որ կլկլոցներ, բնականա չեք իմանա, որ դա հայկական երգ, այսինքն հայկական երաժշտությունը, որը տետրախորդների վրա է հիմնված, եւ այն հիմա չխորանամ երաժշտագետները հանգարցը չվրթովեն, որ ես ինձ հարցը վերցնում եմ, այո, ասեմ, որ սա շատ լուրջ թեմա է, եւ առիթ կա, տեսեք, առիթ կա, կարիք կա սրա մասին բարձրաձայնել, թվում է, թե շատ աշխատանք է վարվում, որտեղ երաժշտագետները աշխատում են, ամեն օր մարդիկ հոդվածներ են գրում, հոդվածները ոչ թարգմանվում է տարբեր լեզուներով, ոչ հանվում է հանրությանը, ոչ սրա մասին հաղորդում կա, ոչ մի բան չկա, շատ նեղ շրջանակներում է այդ ամենը արվում։ Սա որ դուք ասում եք, դա գիտական ոլորտ է, եւ գիտական ոլորտ է, եւ աշխարհիկ ոլորտ, այսօր մեր կենսաղ, մեր խոհանում, բանում մեքենայից մեջ դիսկ, հա, ոչ ասում եմ, ասենք լսել, ուղղակի այ դա մենք դեռ չենք ստեղծել, ինչքան ուզում եք ասել, որ 4000 տարվա պատմություն են կամ 6000 կամ 2, դա ոչ մի քիչ չի տալ քնի, Սերգեյ ջան, մի հատ մեծ խնդիր էլ կա, մենք ինքներս ենք մեղավոր դրանում, որովհետև եթե ինչ-որ մեկը մի լավ բան անում է, անպայման քարկոծվում է, անպայման էլի նույն իմ սիրած երաժշտեր, հա, մեր սիրած, չէ, այդքան չէ, էլի նույն մեր սիրված երաժշտագետների կողմից քարկոծվում ենք ոնց պետք է, պարփակվում ենք մեր կափարիչի մեջ, ասում ենք, չի լինում, չի լինում, ներվ է, երգիչը մանավանդ, իր հոգեվիճակը պետք է լինի սիրո մեջ, հասկանում եք։ Այդ երաժշտագետներին կարելի է ասել, որ այսօրվա դրությամբ թող քթները վերջացեն ամբողջ օրը եւ չխոսեն զտված հայկական երաժշտությամբ, որով իմ երեխեն որ գնում է դիսկացեկա, անգամ հայկական էստրադայի տակ պարելու, դա հայկական չի, դա միքս է, միքս արաբականի, ռուսական, եվրոպականի, քաղաքական ռոմանսի եւ այլն եւ այլն եւ այլն, եւ իհարկե գանք մի հատ կներեք, էլի անթատ շաքարով կտրում եմ խոսքը, որ ժամանակը հերիքի, եւ իհարկե մի ամենամեծ խնդիրը մեր, որ այս ամեն ինչը ֆինանս է պահանջում։ Դե լավ է։ Հա, ձեր կարծիքով ուրեմն բանը արաբական երկրներում ֆինանս են ներդրում, ասենք, դիվազմուղամների մեջ։ Թողնենք արաբականին, չեմ կարող խոսել։ Ուրեմն ասենք Վրաստանում ինչ ֆինանս են տալիս ահա։ Մենք խնդիր ունենք, Սերգեյ ջան, մենք խնդիր ունենք, անընդհատ։ Մենք երաժշտական ժողովուրդ չենք, այդ մեկ։ Չէ, ինչու, չի։ 10 վրացի դրեք, 10 ձերով կերկեն։ Մի բացի ձեր 4-4 երգի, մենք միանշանակ ես խոսում, պետք է այդպես ասել, բազմաթիվ օրինակներ կարող ենք մենք Աննայի եւ աղջիկների հետ բերել։ Դրա մասին քիչ է լուսաբանվում։ Գիտեք, ինչքան գործի արված տարիների ընթացքում, մի քիչ գոյստաբար ասեմ, ինչու՞ չէ, ասում եմ, բարձրաձայնում եմ, ահագին աշխատանք է արված, եւ ինչքան եմ ես քարկոծվել, ամեն անգամ, երբ որ ես խիո-խիո եմ երգել կոնսերվատորիան, ասել է, ժանրդ փոխել ես, ամեն անգամ, որ ես փորձել եմ ինչ-որ գեղչկական մի համով հոտով ելնելով Կոմիտասի 10 պատվիրաններից, ամեն անգամ քարկոծվում ես, որ ինչու ես փոխում, չէ՞ որ դու դասական երգչի ես,
Բայց չի որ դա համեմունք է, դա հետաքրքրացնում է արվեստը։ Բնականաբար, բայց լինելով, ես շատ շնորհակալ եմ օտար փառատոններին և օտար իմպրեսարիոներին, որոնք ամեն անգամ ինձ սովորացնում են, որ ես պետք է շատ աչալուրջ լինեմ իմ սեփական արմատներին։ Գիտեք, մի բան էլ ասեմ, կարծում եմ չեք կարա չհամաձայնվեք, այսպեսի մի մտք հետ։ Ես համաձայն եմ, որ ունենք շատ լավ երաժշտագետներ, շատ լավ երգիչներ և իրականում, այո, շատ լավ մուզիկանտներ ունենք, մենք խոսքի դրա մասին չի։ Բայց դուք լսել եք ոնց են երգում ժողովուրդը միտինգներին։ Սարսափելի։ Չեմ լսել։ Սարսափելի են, չեն երգում։ Մյուս այլերության անցան։ Դուք պատկերացնում եք, այդպես երգեն Իտալիայում կամ Ռուսաստանում կամ Վրաստանում, հնարավոր չի, գոնե երկու հոգիս լուխով կլինի մեջը։ Ես չեմ ասում, թե մենք ազգովի անսլուխ ենք, կամ ես ինձ, բայց դա խնդիր է, դա խնդիր է, այո, մենք ունենք շատ Աննա Մալյանի նման երաժիշտ, աշխարում, կարող եմ այսօր ասել, որ հա գիտես, մեկի Աննա Մալյան ունենք, կներեք երգեվող ներկայացնում ասում, բարզա, օրինակ որպես, մենք ունենք երաժիշտներ, մենք խոսքը դրա մասին չի, մենք ունենք երաժիշտներ, չունենք երաժշտություն, մենք ունենք բրիշներ, չունենք բրիշկություն, մենք ունենք լավ ֆուտբոլիստներ, չունենք ֆուտբոլ, ես ցանկանայի փոխենք այս թեմա, փոխենք այս թեմա, շատ լավ, ես այս մարդն եմ, որ եթերներից մեկի ժամանակ, չէ, բայց շատ լավ թեմա է, ես օրինակ հավանեցի, շատ շնորհակալ եմ այս թեմա, այո, ություն դարձնել, չէ, շատ կարևոր բան է, անշուշտ։ Եվ այս թեմային պետք է լրջորեն անդրադառնալ։ Լրջորեն։ Բայց խոսում ենք անընդհատ մենակ։ Դե փոխելով ասում ան ժամապետի խոսքը։ Բայց ուրա 23 տարի ես այս ոլորտում տապակվում եմ։ Խոսում ենք։ Դե բայց այն դուպա գոնե կոտեվում բաներ արել ես։ Այո։ Ես ինտեղում հասկի կարապետյան իր տեղում բոլորը չնանան։ Այո։ Լավ անդրադառնանք։ Միանանք։ Միանանք եւ ինչ որ բան կարողանանք փոխել, թեկուզ եւ երաժշտական ասպարեզում անդրադառնանք ձեր տրիոին, համերգային գործերին։ Հենց այդ վաճառով էլ անդրադարձա, ինչ պլաններ կան մոտ, հա, ներկայում, ինչ համերգներ կան։ Դե ինչի ենք հավաքվել այսօր, ձեզ էլ նեղություն ենք տվել այս կռիվներով։ Մեծ սիրով, մեծ սիրով։ Ուրեմն ամսի 10-ին, չորեքշաբթի օրը, Գաֆրիչյան արվեստի կենտրոնում, ավանդական դասական այդ շարանում, մենք ունենք մեր համերգը, մեր երյակի, իհարկե նաև ունենք մեզ հետ Լուսինե Գրիգորյանին դաշնակահարուհի, որը պետք է օգնի մեր ակապելային մթնոլորտը մեկ-մեկ պետք է խանգարի, այսպես գործիքային երաժշտությամբ, ներկայացնելու ենք այս Սերգեյի ուզած Կոմիտասյան երգերը, նաև աշուղական, նաև ռոմանսներ, այսինքն համերգը կոչվում է հայ երգի կոլաժ, խճանկար, ոճերն են տարբեր լինելու, հա, հետաքրքիր հարցություններ։ Շատ բազմաժանր է հայ երաժշտությունը, ուղղակի ամենակարևոր բանը, որ չի արվում, մենք ուշադրություն չենք դարձնում ոճական առանձնահատկություններին։ Եթե ոճական, եթե կոնսերվատորիայում լիներ ոճաբանություն առարկան, և այս առարկան հստակ հմուտ հիմքերի վրա լիներ, Բախը պետք է երգվի Բախի ոճով, Վերդին Վերդի ոճով, հայկական երաժշտությունը, շարականը ուրիշ ոճ ունի, ժողովրդական երգը ուրիշ ոճ ունի շարականի հետ, դրանք շատ մոտ են, աշուղականը կտրուկ ուրիշ ոճ է, ընդհանրապես կարասացես, դա ոչ միայն հայկական է, դա ընդհանրապես բան է, դա պալատական երաժշտություն է, ուրիշ ոճ է, կա արքունիքային ավեշություն, ռոմանտիկ երաժշտությունը հայ, դասական հայ, օպերային, տեսեք ինչքան ոճեր կան, եւ բոլորը ոճեր ունեն, հայկական երաժշտությունը ունի ռոմանսներ, իհարկե ռոմանտիկ շրջան, Ռոմանոս Մելիքյան, Անտոն Մայլյան, պետք է ծանոթանալ, այլ ո՞ր մեկն ասեմ, եւ չմոռանանք մեր ժամանակակից կոմպոզիտորների մասին, հրաշք, այն է, որ քանի որ մենք չստեղծեցինք քաղաքային կուլտուրա, այսպես ասած, քաղաքենի չդառանք, հա, չունեցան քաղաքներ, միշտ քանդվեց, միշտ ջարդվեց, եւ այլն, եւ այլն, եւ այլն, եւ դրա համար չստեղծվեց նաեւ այդ քաղաքակրթությունը, այդ քաղաքի այդ երաժշտությունը, հա, որ ասենք այդ ոճը, որ ասենք ոչ Թիֆլիսի երաժշտությունը, միանգամից հասկանում ես, սա Թիֆլիսի երաժշտությունն է, վերջ։
Հայկական ավերացական աթե թուրքական կարևոր Թիֆլիսին է։ Մյուս ազգերի երաշխիքը շատ այսպես ակնհայտ տարանջատվում է։ Միանգամից զգում ես թե դա որ ազգ է։ Պաստորին քիչ համաձայնում ենք, որտեղ մենք օրինակ այսօր ես գորգագործության թեմայով էի մի քիչ շեղվել կներեք արտահայտությանս, ջղայնացել ավելի շուտ, որ մեր հայկական նախշերը ներմուծված են թուրքական գորգերի մեջ, ադրբեջանական, բայց դա հայկական նախշեր են։ Մենք շատ դեմոկրատ ազգ ենք, էլի։ Մենք բարի ամբողջ թուրքական, ասենք, երաշխտությունը ներմուծված է Հայաստանի մեջ, շատ է, բայց դենք ասում։ Այ այդ շատ վատ բան է, բայց նույն հայկական երաժշտությունը, կոմիտասյան երկերը հանկարծ լսում ես թուրքերի կատարման։ Բայց գնացեք իրենց հարցրեք, դա իրենց գործիքներ են, դա իրենց նախշեր են։ Ես ասում եմ, դա նորմալ պրոցես է։ Մենք չենք պաշտպանում։ Դա նորմալ պրոցես է։ Ժողովուրդը միշտ ջղայնացնող է, բայց նորմալ է։ Հա, միշտ ասենք զուլվում է, մշակույթները զուլվում է, բայց եթե եթե քո մշակույթը ավելի հստակ, ասենք, երկու ոտի վրա կանգնած է, ինքը մեկ այլ մնում է քոնը, եւ իսկ եթե դու չունես, այսինքն այդ հստակեցումները չկա, հա, դա մի ասես ամորֆ ինչ-որ մի հատ վիճակա, կարող ասել չկա, կա այդ ամեն ինչը։ Այո, կա այդ ամեն ինչը։ Ուղղակի ասենք նա ամեն երկեր այն ասի։ Ես մի անգամ Բելգրադում գնացի դիսկոթեկա։ Այո, կամ Բելգրադում։ Երկու ժամ պարել ենք սերբական ռոքի տակ, որ ամբողջ երիտասարդությունը այս սերբական ռոքը խոսքերը գիտեր, ու պարում ես հասկացա, որ ես ընկել եմ ուրիշ մշակույթ, հասկա։ Դա սերբական ռոք է, վերջ, այդ մշակույթը դա է։ Այնա ինչ որ դու ամենօր լսում ես, այն ընդ դարաններում դրած կամ համերներին տենց մեկ-մեկ սենսիտուացիաները, որ գալիս են սս նստում են վերներով, այդ մշակույթ է, բայց քաղաքային մշակույթ չէ, սովա կոմիսուարունը չի։ Անցյալը։ Այսինքն դեր դրամասին է։ Ուզում եմ ասել, որ դա ոչ թե ապրելակերպ է, արդեն սովորական դարձած, բայց իսկ առիթից առիթ։ Մեզ պետք է ազգային մշակույթի ագրեսիա։ Օ՜։ Այո։ Մեզանում կառավարության հետ, մշակույթի նախարարության հետ, մենք պետք է, ճիշտ է, կարող է ռոմանտիկ բաներ եմ ասում։ Շատ, շատ։ Բայց ուտոպիստական ես ասում։ Չեմ կարծում, որ շատ ուտոպիստ։ Պետք է արվի, այլապես հնարավոր չէ։ Պետք է, ես կարծում եմ, պետք է ուժով, այ ո՞նց են մեզ ուժով ստիպել, որ մենք թուրքամետ երաշխություն լսենք։ Ինչի ես գնացի մեքենա, որտեղ արդեն զզվում է այդ երաշխությունից տաքսիներում։ Այո։ Պետք է նույն ձևով ակտիվորեն, բայց լավ փաթեթավորմամբ միշտ ասում են։ Այ այստեղ կգա ներկայացնել մեր ազգայինը։ Այստեղ կգա Լենինի կադրը «Ռիշայուտ վսյո» ֆրազը, եւ եթե մենք վերցնենք, որ այդ կադրերն են անելու այդ ամեն ինչը, ոչ մի բան չի փոխվի։ Այսինքն այնով որ է դա անում է, նա էլ պիտի լինի ճաշակով։ Համակարգ է պետք, խելացի համակարգ, անում է ամեն բան։ Մենեջմենթ, մենք պետք է ստեղծենք։ Մենեջմենթ, կառուցողական մենեջմենթ։ Այո, օրինակ, ինձ շատ հետաքրքիր է, երբ որ դուք ինչ-որ հայկական խնջույքների եք, չէ՞, հաճախում, բնական է, թե ապրում եք, ունեք բարեկամներ, չեք հաճախում, այդ 6-8 երաշխիքյան ներքո, երբեք բարում զարմուհու հարսանեկից փախել եմ, որտեղ ես նույնը եղբայրս վերջերս փախել է նման, այսինքն դուք հուսափում եք։ Ահա որ բանը, ուղղակի չեմ կարողանում տանեմ, ոնց կարելի մարսել այդ երաշխության տակ, չես մարսի հաստատ, հնարավոր չէ, բարձր երաշխություն, մեկ էլ մի բար չես կարողանում խոսել, բառնել անթատ նույն բանը, դղկլը զղկլը, դղկլը զղկլը, այ հենց այդ դղկլը զղկլի մասին է խոսքը, հա, 6-8 իհարկե 6-8 գեղեցիկ հարսանեկան երկեր են, բայց ազգի 90% այդպես է համարում, որ դա է մեր մշակույթը, դա է մեր հայկականը, այն է ինչ այսօր կա, որովհետեւ չէ որ դա չէ մեր մշակույթը, ոչ, դա է այսօր մեր մշակույթը, լավ է թե վատ է, դա արդեն շատ լինեն, ուղղակի թողնեն գնան, չլսեն նման երաժշտություն, հասարակությունը կզարմանա, ինչու չեն լսում, կփորձեն իրանք են նմանալ, որովհետեւ որակով երաժշտություն տվողներ կան, ստեղծագործողներ, ուղղակի շատ այսպես չեն երևում, ենթարկվում են, իրենք էլ ստում են արդեն քաղաքային երաշխության գնա, չնայած բայց շատ հարցանիքներ ավանդական, ինչի համար է շատ դրախտ, զուգերում են լինում, ոչ ոչ քաղաք Երևանում ծուր մարդիկ կան, որոնք մինչ այսօր նման ուրեմն արարող, բայց դրանք շատ հաճախ, որ ասում եք մեր հայկական զտված մաման
այդ մաքուր հայկական երաժշտություն, ասենք շատ հաճախ քունը ստանում է, երբ որ լսում են, որտեղ ոչ այն մարդիկ են անում դա, ով որ պետք է անի։ Իսկ մեր եթերում հիմա գովազդ է, մի փոքր ընդմիջենք, որտեղ այդ թեմայի հակառակ խոսք։ Այո, մինչ գովազդը ես ուզում շնորհակալություն հայտնել մեր շատ սիրելի հյուրերին այս գեղեցիկ հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնենք եւս մեկ անգամ, որ տեղի ունենալու 10-ին Գաֆեսչյան արվեստի կենտրոնում Կասկադ ասվածը, ժամը 8-ին, համեցեք շատ գողտրիկ, 1 ժամ 15 րոպե ոչ ավել, այդ էլ եմ զգուշացնում։ Այո, լսեք մաքուր, այո, մաքուր, ոչ մի տխուր երգ չկա, պայծառ, որտեղ նույն տխուր երգերի մեջ Կոմիտասն է ասում, կա լույս, մեր հայ ժողովրդական երգերի մեջ կա հույս եւ լույս։ Շատ կարեւոր է։ Ես էլ եմ շատ շնորհակալ մեր հյուրերին, իսկ հիմա գովազդ։ Վայ, սիրելի հերուսադողելի, այստեղ եք, մենք էլ հույս ունենք, որ դուք անպայման այստեղ կլինեք եւ եւս մեկ անգամ ձեզ կբարևենք ես ու Հասմիկը։ Այո, շատ հետաքրքիր զրույցի ենք բռնվել ես եւ Սերգեյ Յասքանչ երգչուհու հետ, Աննա Մայլյանի հետ, եւ շարունակելու ենք այդ ռիթմով, մենք էլի հյուրեր ենք ունենալու, այո։ Եվ ասենք, տեղեկացնենք, որ մեր քաղաքում անընդհատ ինչ-որ հետաքրքիր միջոցառումներ են կազմակերպվում, այ օրինակ կանանց մեկ ամսյակի առիթով, ուրեմն կազմակերպվել էր լավագույնը կանանց համար ցուցահանդեսը, որտեղ որ վաճառվում են կանանց համար շատ պետական հետաքրքիր տարբեր, այո։ Բայց նենց եմ սիրում կանանց համար տարբեր եւ հետաքրքիր բաներ, չեք պատկերացնում, մեծ աչքով միշտ նայել եմ։ Իսկապես հիմա լուրջ ես ասում։ Այո, հիմա լուրջ եմ ասում։ Ամեն ինչ որ վերաբերվում է կնոջը, զգեստից բռնած, վերջացրած ձեր կոսմետիկայի պարագաները, բանրասեք միշտ մեծ հետաքրություն են ունեցել։ Ներեւի դանով պայմանավորված, որ ես կանած դերերը շատ եմ խաղացել։ Այո, դու հոգեվիճակն ես դրանց գում։ Այնքան ես ուսումնասիրել արդեն ամեն ինչից, ինչպես տղամարդը բախկած է իր գարաժից դրելից եւ մեքենայից, նենց էլ կինը, ասենք, բախկած է իր փուճուր ասենք։ Պայուսակներից, կոշիկներից, կոսմետիկայից։ Այո, եթե չգիտի թե պայուսակում ինչ կա, չի ասենք, ամեն օր ինչ-որ մի պետական բանակցում, բայց այդ օրն է պետ, վաղը պետ չի, բայց դա չի հանում դա։ Այո, դրանց պայուսակ կամ այո։ Մենք հերատեսենք դրանից եմ։ Դե ինչ, դիտենք տեսանյութը ցուցահանդեսի մասին եւ վերադառնանք։ Ինչը կարող է կնոջն ուրախացնել ու նաև մի փոքր զարմացնել, մանավանդ տոնորերին։ Դե իհարկե թանկարժեք օծանելիքը, զարդերը, շպարի պարագաներն ու ոչ միայն։ Մենք ներկայացնում ենք ապակոտ զարդեր, իտալական մուրանո ապակոտ, բերում ենք Իտալիայից, ու այստեղ ես պատրաստում եմ։ Մի ամսյակ է եւ կանանց կարելի է թույլ տալ ամեն ժողություն այս մեկ ամսվա ընթացքում։ Ինձ շատ ուր եկան զարդերը, որոնք նաև ունեին առողջական բնույթ։ Ուղղակի հիացած ենք աշխատանքներով, շատ գեղեցիկ է, շատ։ Կանայք եւ աղջիկները դրան թուլությունն է իրենց, հա, զարդերը, կոսմետիկան, եւ ամբողջ կյանքում էլ չեն կշտանա, միևնույնն է, այսօր մասնակցում եմ այս ցուցադրությանը, շատ գեղեցիկ են ամեն ինչ, ես ինքս գրում եմ։ Օրեր առաջ տեղի ունեցած ցուցահանդես վաճառքը նվիրված էր կանանց մեկ ամսյակին, ցուցահանդեսում ներկայացված էին կանանց կոմից պատրաստած ամենատարբեր ձեռքի աշխատանքներ։ Իմիջանից շատ բաներ էր հետաքրքիր, որ իրոք դիտմամբ չես գնա խանութում հենց դա մանգաս։ Գրքի ստենդանտարը ինձ ապշեցրեց իրենց տեսականիով, նորություններով, մանկական գրքերով։ Զարդեր, գոտիներ, հագուստ, խոհանոցային պարագաներ, կոսմետիկա։ Ներկայացված ապրանքների բազմազանության մեջ դժվար էր նույնիսկ ընտրություն կատարել, սակայն գեղեցիկ իրերի առատությունը միանշանակ գոհաստեր ցանկացած ճաշակի տեր կնոջ, չնայած համեմատաբար բարձր գներին։ Բացի այդ, սրտի ուզածը գտնելու համար կանայք պատրաստ են ժամեր անցկացնել տաղավարների շուրջ։ Այս ենց հագնում եք ու ամբողջ օրը 8 ժամ, 9 ժամ կարող եք հագնել, ուղղությունը կրավաբրաշենի, первую очередь сердечно-сосудистые ритмы. Ցուցահանդեսը կայացավ, ներկաները կարծես թե գոհ են հեռանում իրենց հետ տանելով տոնական տրամադրությունն ու գեղեցիկ իրերը, որոնցով դեռ երկար հիանալու հնարավորություն կունենան։ Գեղեցիկ կանաց շքերտը շարունակվում է, եւ ես միակ սպիտակ ակրավս Սերգեյ Դանելյանս էլի շրջապատված եմ, այո։ Լավ, ծավ ագրավս բրցան։ Դու հոգով ես գեղեցիկ։ Դա շատ կարևոր է։ Միշտ կվազիմոդոներին ասում են, որ դե դու հոգով գեղեցիկ ես։ Շնորհակալություն, ասում եք։ Շատ հետաքրքիր են։ Առանձնահատուկ առանձին մե արտակին ունեն։
համեմատ մյուս պարոնների։ Այո, դե ինչ է, այս պահին կատարվեց շատ հետաքրքիր մի բան, արդեն հարգելի հեռուստատողները տեսան, թե ովքեր են մեր հյուրերը, հաջորդ հյուրերը, որոնց մենք միշտ ուրախ ենք հյուրընկալել տաղավարում, սիրով ներկայացնենք, տիկին Ասիա Պողոսյանը ձեզ բոլորիդ քաչ հայտնի X-Factor նախագծից, և ոչ միայն, մենք գիտենք, որ տիկին Ասիան շատ հետաքրքիր կյանքի ուղի է անցել և հասել է այստեղ Հայաստան հայրենիք, իհարկե նրան ծանոթացել ենք արդեն երգի նախագծի շրջանակներում և տիկին Ասիայի խմբավար, պրոդյուսեր, այո, պրոդյուսեր Նաիրա Գուրջինյան, բարի առավոտ, բարի առավոտ, ինչպես է ձեր տրամադրությունը, հուսամ ամեն ինչ լավ է, այո, անպայման, իմ տրամադրությունը երևի այսօր շատ պայծառ է, որտեվ ուզում եմ պարտադիր ասեմ, կարելի ասեմ, այսօր իմ հայրիկի 85 ամյակն է, ես շնորհավորում եմ իմ պապոչկայիս, պապոչկա, միշտ սենց առողջ լինես, որ ես կարողանամ հանգիստ աշխատեմ և ոչ մի բանի մասին չմտածեմ։ Մենք էլ շնորհավորում, մենք էլ շնորհավորում, շատ դրամա տրամադրությունս այսօր իսկապես շատ պայծառ է։ Այո, դե ինչ, եթե խոսենք նախ մինչ նախագծին ասել, ես կցանկանայի ձեզ երկուսի շնորհավորել, 3 ապրիլի 7-ներ։ Ելիս, տեսեք մերանք ասելով, որ ես երկու ժամ անստատ ասում, ժողովուրդյան, կանած մի ամսակը անցել է, ինչքան կարելի է։ Բացենք Նորից սկսվում է երկրորդ ամսյակը, դու ուղղակի չգիտեիր, այո, այդ նորությունը, մի օր ձեզ տրամադրում ենք ու վերջ։ Լավ, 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 էլի այդ օրվա համար ենք ձեզ շատ շնորհակալ։ Այո, այսօր հավաքվել ենք մի շատ, չեմ ուզում ասել տխուր, բայց հետաքրքիր առիթով։ Տխուր հետաքրքիր։ Տխուր հետաքրքիր ես կասեմ, որտեղ վստահ եմ, որ բոլոր հեռուստադիտողներն էլ դեռ կցանկանան ձեզ տեսնել X-Factor նախագծում, հիանալ ձեզանով։ Այո, մենք արդեն դրա մասին շատ ենք լսում։ Այո, ինչպես կայացեցիք այդ որոշումը, դիկին ասա։ Թեկուզ ցանկանում էի, հաճելի էր։ Իսկապես շատ հաճելի է, շատ սիրացի, բայց էլ չեմ կարողանում, մի քիչ հոգնեցի արդեն, որտեղ մի քիչ անհանգստությունն եմ առողջապես, տենց հոգնեցնում էր, ամեն օր դպրոցական աշակերտի պես գնա, դասը ստացի, դասը սովորիր, ես էլ մի քիչ շատ ակտիվ եմ, սիրում եմ ամեն ինչ, պիտի աշխատեմ, ինքան որ կարելի է, մի քիչ նորություն էր սովորեցնելը, Գուրջինյան առանձին, Լիլիթ առանձին, նորություն էր, ես բանով չէ երկե, մինոսով, ասա մինուս, ասա մինուս ինչ այս, չեմ հասկանում ենք, դաշնամուրով, դաշնամուրի հետ միշտ երկել ենք, դպրոցից մինչև, միությունները, մինչև մեզացել ենք նսեն Գերմանիա, ենտեղ էլ գերմանական երգչախում, կանանց երգչախումի մեջ, իհարկե մեր հայկական երգերը, որ շատ էլ հավանել են, շատ էլ սիրել են, թերթում գրել են, քանի հատ երգիչ երգչուհիներ են եղել սոպրանով, մեծո սոպրանով, սովորած, իմ անուն առաջին էր, բարև բախտաբար, շատ ուրախ եմ, որ որտև հայերենի երգում և շատ գեղեցիկ երգեր ունեք դու։ Այդպես, բայց տեսա չեմ կարողանում, գիտեք, արդը ժամ բավական էլ, ութը Այսօք դա ինչ-որ չապով էլ պայմանավորված չեր այն պաստով, որ դուք շատ սիրում էիք լենային, որի հետ վտանգավոր գոտում էիք հայտվել և դա կապ չին է։ Չէ, բոլովին, հիմա ասեմ, լենային շատ-շատ էի սիրում և կարծում եմ, մի գուծ եմ, չգիտի է, այդի քվեարկություն էլա։ Իդեպ ասեմ, որ տիկին ասյան բոլորին էր սիրում, խումբը, կարային, բոլորին, գրկվել, համփուրվել, բայց ես ասացի, որ դու տեղըտ կնվիրես, ես ասացի ոչ, որովհետև ստեղ պայքարելա, բացի որ պայքարա, և ես երեխանները պետք է սովորեն պայքարել, ես ասեմ իմ տեղ տալիս եմ քեզ կամ եմ, չէ, նա եկելաները պետք է պայքարի, և պայքարել պետք է սովորեն մեր երիտասարդները, թե չէ ինձ համար հիմա դուրս կայիմ, 5 անգամ առաջ դուրս կայիմ, կամ մինչև վերջ էլ գնայիմ, ինչ էլ լինելու ինձ համար, ես ոչ զայնակրակ եմ։ Նոր չեք սկսում ձեր ստեղծագործական ճանապարհը։ Ոչ է, բանից համար չէ, ինձ հետաքրքիր։ Պայքարել պետք է կյանքի յուրաքանչյուր հատվածում կապ չունի, որ դա պարտադիր կոնկուրս լինի։ Ինձ հետ,
paikarer soveren voch ok ira tegh chnviri en mekin antegi tegh ka ayo bats te che petke soveren lav amen depkum inch zgatsoghutyunnerov herratsak nakhagatsits yev inch er tvel et entatsk dzes karevoraguin amena banere ktsankanay nshek de mis inchpes vor skzbits asatsi im tsangutyun ser im երազս էր։ Այո։ Եվ կատարվեց։ Ես կարծում եմ մեկ իշեր։ Նովա կատարել։ Այո, կատարեցի նաև։ Մի հատ կատարեցի, որտե Սայատնովա այով ես նես մտա, ասաց Սայատնովա լուզում եմ դուրս գամ։ Բայց մի հատ օտար երգնել Նիկոլ Կալանդարյանից, ով եմ ես, ով ես նույն շատ գեղեցիկ է լավ, շատ հաջողել է լավ։ Տիկինասյան, կներեք, ես կասեմ, որտեվ ես շատ եմ ափսոսում, որովհետև Տիկինասյան, որ ասեց, որ ես հրաժեշտ եմ տալի, երգեց Սայատնովան, համերգի վերջում ինքը երգեց նաև Կալանդարյանը, որը մենք պատրաստեցինք, ու իսկապես հրաշք կատարում էր, հրաշք, ոտնկայս, բոլորը ծապահարում էին և գոռում էին բրավո, ու ես շատ եմ ափսոսում, որ երեք եթերում դա չկար, որ և շատ շատերը ուղղակի չտեսան և չլսեցին այդ կատարումը։ Լավ, ընդհանրապես այդ պրոյեկտներից հետո արվում են գալահամերներ, արվում են առանձին համերները, անպայման չէ, հենց հաղթողների հետ կան երեխեք, որոնք որ դուսամնում շատ շուտ, բայց դե հետո էլի առաջ ենք նում, դուք պատրաստում եք որևէ համեր տալ Հայաստանում կամ միգուցե դուրս գնեմ։ Իմ եթե մետեղ լինի հրավիրեն, սիրով կերթամ, որովհետև ես երկով եմ ապրել իմ կյանքում, լրիվ կյանքում, բայց ինքս համեր տամ ոչ է։ Չեմ կարող, գիտեք, իհարկե մի խումբ երգեն, ես էլ կերգեմ, մի հատ, երկու հատ կերգեմ։ 3 հատ, 4 հատ էլ, 5 հատ էլ կերգեք։ Մեր սիրելի Նայրամ, դուք ասիք, որ հասմիկ ասեց խմբավար, դուք ասեք պրոդյուսեր։ Հիմա եթե դուք պրոդյուսեր եք, մի գուցե դուք կազմակերպեք որևէ համեր կամ որևէ միջոցառում, որ Տիկինասյան։ Չէ, ես պրոդյուսեր եմ, բայց ինչ կապված է Տիկինասյայի հետ, ես միշտ Տիկինասյայի կողմնակից եմ և այն մտքերը, ինչ որ ինքը ունի և այն ծանկությունները, ինչ որ ինքը, որ ասաց, որ ես ուզում եմ հրաժեշտ տամ, ես չէի կարող այլ կերպ դա ունենալ, ես ասեցի Տիկինասյա, ձեր ծանկությունը իմ համար օրենք է, և մենք արեցինք ամեն ինչ, որ դա լինի գեղեցիկ, որ կապ չունի ինքը հրաժեշտ է տալու, թե ոչ, դոյս նախապես ես արդեն համերգից առաջ դա գիտեի, մենք պատրաստվում էինք շատ լուրջ, և պրոդյուսերի աշխատանքի մեջ երևի ավելի շուտ դա է մտնում, որ շատ լուրջ պատրաստվել անկախ, թե ոնց կավարտվի այդ ամեն ինչը։ Մենք շատ լուրջ ենք պատրաստվել, ես ուղղակի ափսոսում եմ, որ այդ երգը, որը Սայատնովան Տիկինասյան շատ ուզում էր կատարել և փորձում էր այո, հանդիսատեսին ներկայացնել, Մխիտարը մենք որ գնացել ենք Ջիվանու դպրոց, որ խորհուրդներ ստանանք պրոֆեսիոնալներից, և ինքը խորհուրդ չտվեց, ասաց, որ շատ բարդ երգ է, ու ես չի գիտեմ, մի գուզ այսօր Տիկինասյան մի փոքր հատված միև նույն է կատարի, եթե հնարավոր է, եթե ինքը կցանկանա իհարկե։ Ես խնդիր չունեմ, հասմիկ դեմ չունեմ։ Սիրով, եթե Տիկինասյան կցանկանա, իսկ ձեր բարեկամները, ձեր ամուսնը ինչպես արձագանքեցին այս որոշման։ Ոնց պիտի արձագանքին, ասում հերիք արի տուն, ինչքան կարելի չէ։ Երևի կարոտել են, բնականաբար սպասում են։ Չէ, ամեն գիշեր համերգից հետո ամուսին զանգում է, ու ասում է, ինչպես է շատ լավ էր, այսպես է, լավ ասում են, որ լավ ասում, ուրեմն, որտում շատ բծախնդիր է։ Իսկ Ամերիկայից կամ Գերմանիայից ծանոթներ, բաները, այստեղ էլ արդեն շատ լավ բարեկամներ եմ գտել, բոլորը ուրախ են, շնորհավորում են, ասում են շատ հաճելի։ Այսինքն համաձայն են ձեր որոշման հետ, որտեղ իսկապես տրամաբանական ավարտ։ Այո, նրանք, որ ինձ ճանաչել են, տարիներ, ընկերուիներ, ընկերուիներ են եղել, մեր կյանքը երգչախումբերում եղել, դե լավ գիտեն, որ ես ինչ եմ կարող երգել, բայց դե ոչ մարդ մեծանում է մի քիչ, շրջանը տարբեր է, մի քիչ ոչ թե վաղ,
չգիտեմ, ես զգացում եմ կա, որ չլինի թե հաջորդ հաջորդ չլինի թե զգում եմ։ Վերջին ամենների Տիկինասյան հուզվում էր եւ դա ես զգում էի, ես չգիտեմ դա ինչի հետ էր կապված, բայց ես զգում եմ, որ հուզվում է, որովհետեւ անգամ բեմ դուրս գալուց ինքս ասում էր, ոնց որ թե բառերը մոռացել եմ, այդ հուզմունքը միշտ կար։ Այ հենց այդ ամենի մասին մենք ունենք շատ հետաքրքիր տեսանյութ, հենց այդ ապրումների, կանխատեսումների մինչ համերգային, հա, մրցութային համերգները, այս պահին առաջարկում եմ դիտենք տեսանյութը եւ վերադառնանք։ Այո։ Փորձում եմ ես ինքս իմ մազերը սարքեի, բայց ոնց տեսնում եք, մոտս լավ չի ստացվում ու ինձ թվում է այսօր մազերս կտրելու ենք, փոխվելու եմ, շատ եմ սիրում հայկական ժողովրդական երգերը, շատ եմ տխրում, որ փոքր ժամանակվանից չեմ լսել այդ երգերը, սկսել եմ լսել այս վերջի քանի տարիները, շատ է դուրս գալիս, մի տեսակ կարող է չի ստացվում մոտս, բայց ինձ շատ հոգեհարազատ է։ Ես ինձ ուժեղ մրցակից կհամարեմ, թողնել են ինձ մյուսները։ Չէ, մի բան ասեմ, այնքան որ այն որ արդեն 6 հոգի ենք մնացել ու 6-ով արդեն պայքարում ենք, այդ արդեն քիչ բան չի։ Լարվածություն չեմ զգում ու չունեմ, որովհետև ես ունեմ մեկ մասնակից, Տիկինասյա, եւ մենք ոչ մեկի հետ ոչ մի կիսելու, ոչ մի բան չունենք, մենք ուղղակի աշխատում ենք, ինչքան կգնա, կգնա։ Ամեն անգամ մեկը պետք է գնա, ես էլ երբեք չեմ նեղանա, չեմ անանք ստանա, եթե պետք է գնամ։ Մենք նախքան գալ ամերտների փուլն էլ արդեն բոլորի հետ շատ ընկերացել էինք, ընտանիքի պես բան է ձևավորվել ու հաստատ այդ ընտանիքը չի քանդվի։ Հայկական երգերը ավելի շատ են հոգի պահանջում, հանդիսատեսը շատ երկար է սպասել, որ լսի հայերեն երգերը եւ պատասխանատվությունը կրկնակի է։ Ես ավելի շատ մելոդիկ երգերին եմ սովոր, աշխուժ երգեր քիչ եմ երգել, բայց երևի թե բոլոր տեսակի երգեր կարողանում եմ երգել։ Ես ավելի լավ կկատարեմ եւ պետք է չամաչեմ, դա էլ է ինձ համար կարևոր։ Մեր ծրագիրը, մեր նախագիծը Շանթ հեռուստաընկերությունը տալիս է այդ հնարավորությունը, որ ուղղակի դու որևէ ոչ մի տեղից գաս, ունենաս ամեն ինչ, եւ հետո այդ ամեն ինչը դու պիտի արդեն շարունակես։ Շարունակում ենք մեր եթերը։ Այո, մենք շատ հետաքրքիր զրուցում ենք Տիկինասյայի հետ եւ այս պահին կխնդրեինք Տիկինասյա, եթե ցանկություն ունեք իսկապես մի փոքր մեզ համար երգեիք։ Մեկ վաղ։ Դունե գրխե Tunis khirkt himarin babiani erazumat desati Mezi me sap miani. Bravo. Անմիջապես գովազդենք մտնում եմ այս ձյունը։ Եվ իմ աղջիկն է։ Հասկանալի է։ Այս պահին ընդհատվենք գովազդով, մենք մի քիչ անցնանք եւ վերադառնանք։
Այն շարունակում են մեր եթերը։ Սերգեյ Հանճարեղ մի երգ կատարեց մեզ համար։ Այո, Հանճարեղ տարբերակով։ Լավ, անցնենք առաջ։ Ազնական լսման համար։ Այո, այո, նեղ շրջանակների համար։ Եթե անդրադառնանք ժյուրին, ապա ես նկատել եմ, որ մի փոքր լարվածություն կա ձեր եւ Անդրեի միջև, դա ճիշտ է թե ոչ։ Կոնկրետ իմ Անդրեի միջև։ Այո, կոնկրետ հետ ձեր։ Ոչ, չի, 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 չի։ Ոչ։ Դա կանած է տղամարդկանց, այդպես ասեմ դա։ Ա, կոնկրետ իմ ու Անդրեի միջով ոչ մի բան չի կարող լինի, որովհետև անգամ եթե ուզենան, անգամ եթե ուզենան, ես չեմ թողնի։ Այսինքն միս չեն ուտում իրար։ Նորմալ է, ամեն ինչ նորմալ է ձեզ մոտ։ Եթե միս ուտում են որոշ չափով, երևի դա էլ գալիս է պայքարից։ Առողջ է դա, բայց դա պիտի լինի։ Դա միս ուտելը առողջ է։ Այո, այո, առողջական է, շատ միս ուտելն էլ առողջական։ Որովհետև կան մարդիկ, ում դուք եք հավանում, ձեզ ավելի հոգեհարազատ են, նրանց ոչ եւ նորմալ է։ Ես այն օրը կակրաս ասացի երեք, նո, ժյուրի անդամներին, որ ասացին սուբյեկտիվ կարծիք ամեն մեկս եւ այլն ասացի, ես գրում, այո, բոլորի կարծիքը սուբյեկտիվ է, բայց կա սուբյեկտիվ պրոֆեսիոնալ կարծիք։ Եվ դրա դեմ դուք չեք կարող գնալ։ Այո, դեղ շշել եք։ Այո։ Ճշմարտությունը միակն է եւ այն չի մահանում։ Ես էսպես փորձեցի։ Հասկին ջան, դուք էս բոլորի կողմից ավետարանական ճշմարտություններ եք ասում։ Ոչ, ես դուք չարեցի։ Հասմիկ ջան, ես ուզում եմ, որովհետև ես վախենում եմ, որ ժամանակը կարճ է ու ես կարողա չհասցնեմ, ասեմ, շատ կարևոր բաներ, որովհետև մեր աշխատանքը, դուք բոլորդ գիտեք, պրոյեկտները շատ բարդ են ու աշխատանքը թիմային է։ Եվ ես ուզում եմ պարտադիր նշեմ մի քանի մարդու անուններ, մարդկանց անունները, որոնք իսկապես, այսեն սարի պես կանգնած են մեր կողքը։ Մեր ոչաբանները, Հասմիկները, անկրկնելի Ռիտան, որը սարկում է ուհակի հրաշք լեդեր, ուհակի ես այդ աղջիկա ճաշակի վրա միշտ զարմանում եմ, եւ եթե ինչ որ ես չունեմ գեղեցիկ քիչոր գահապարներ, ես ասում եմ, ես գիտեմ քո ճաշակը սարկի, ես կգամ համերգին ու կտեսնեմ, ու միշտ վայլում եմ ինչպես կատարումները, այդպես էլ ինչ որ կատարվում է լեդերի վրա, ես պարտադիր ուզում եմ շատ-շատ մեծ հարգանքներս եւ շնորհակալություններս մեր Գայային, որը միշտ մեր արտակինը դարձնում է անթերի եւ Բեմի ձեւավորումը։ Բեմի շատ շատ բոլորին եմ, բոլորին եմ, բոլորին, սենց հատ-հատ մեր օպերատորներին տանջալից աշխատանք է, ասեմ, այդքան ժամեր շարունակ այդ ամեն ինչը նկարել, սկսած օրագրերից, վերջացրած համերգներից։ Չձանձրանալ։ Այո, չձանձրանալ եւ ամենակարևորը մեր ռիփսիկը, որը անում է այն ամենը, ինչ որ կատարվում է համերգից դուրս, то есть за кадром, այդ օրագրերը, որը մեր հանդիսատեսը, որից ամեն ինչ քահում է ինֆորմացիան մեր մասնակիցների մասին, այն ինչ որ իսկապես չի երևում համերգի ժամանակ, դրա համար բոլորին շատ-շատ սիրում եմ եւ նաեւ հավաքարաններին, ովքեր որ միանգամից մասնակցից հետո անպայման, բայց գիտեք, այնից հետաքրքիր է, տիկին այս ամբերջի օրը, որ փորձում էր Սայատնովան, հենց մեր հավաքարարները, իրանք այսեն շարվել են, ու այդպես կարոտով, ու այդպես հետաքրքրությամբ լսում են այդ փորձը, դուք չեք պատկերացնում, ես դաժա օպերատորին խնդրեցի, խնդրում եմ նկարի, հուշատ եմ հուզվում, չես կարող անուն տաս կամ ինչ անգամ աշխատողներն, բայց այն ձեռնից, որ ներս եմ մտնում, այնքան հարգանք, սեր, ես անկարճ որ ներս մտնեմ այսպես մեքենայի մեջ, տաքսի մեջ, որ գալիս եմ, այսպես ցանեմ, չեմ կարող խոսեմ, բարևում եմ, ուրախանում եմ, բարևում եմ, դուրս գալուս նույնպես։ Ինչ լավ է, որ այդ ծերմությունն ու հոգակարությունը զգացել եք։ Ես իրանց սիրում եմ, ես իրանց հարգում եմ, իրանք էլ նույնպես ինձ են փոխարինում։ Բոլորը լավ ու բարի են եղի, ինչ ասեմ, այդ փողոցից բոլոր երևանցիներից, ես որտե՞ղ գնացել եմ, եկել են, գրկվել են, համբուրել են, ուսիրել են, մենք դիզայն ենք տալիս, նկարվել, ասեմ, այդ նկարները ուղարկեք, շանթ խնդրում եմ, ես ուզում եմ ձեր նկարերը ունենամ, ես հասցե չեմ կարող։ Ուղղություններ, այո։ Մի քանիսը վերադրել են, տվել են։ Հիմա պետք է արդեն վերադառնանք տուն, հա, գնալու է Գերմանիա։ Ոչ, ինքը Կարլին պետք է բերի։ Կարլինա բերում Երևան։ Ամուսինը գա, թորնիկս գա, աղջիկս ամառը գա։ Չէ, մենք ունենք շատ ամառվա վերջ, մենք ամեն տարբեր ծրագիր ունենք։ Հիմա ես մի քիչ շատ 6 ամիսը Հայաստան եմ։ Ու լավ է։ Լավ է, շատ լավ է անցնում։ Դա միջոցով շատ մարդիկ են գալիս Հայաստան։ Այո, շատ լավ։ Հետո հետաքրքիր է, որ Շանթին չի որ ինձ են դիմում։ Ժանրը փոխվել է, ինչ որ երիտասարդները նայում են,
as փողոցը մենք բոլորս որ գալիս են ժամանակ որ պետք է նա կամ որ նստում ենք ու երեխաներով շանթեն։ Անգամ Անդրեն ասաց որ իմ մայրիկը նայում է մեր համերգները Տիկինասյայի համար։ Ու ինքը ձայնը տալիս է միայն Տիկինասյային։ Ֆավորիտ։ Այո։ Տեսնում եք ինչքան լավ է։ Հասկանում են։ Եվ գնահատում են։ Ես հասկացա, որ դուք ժամանակին դուրս եկաք, թե չէ։ Այո, շատ։ Չէ, բայց ամենակարևորը ես ուզում եմ ասեմ, որ Տիկինասյան կատարեց ռիվոլյուցիա, ես սենց կարող եմ ասել, առանց վախենալու, որտեղ իսկապես շատ-շատ կանայք տարիքով, տարիքով ասած դաժե 50 անց Հայաստանում։ Մեզ մոտ 40 անց ասել տարիքով ամառում չէ, հա, ասում են, որ մենք արդեն всё։ Մենք մեր դարն ապրեցինք։ Մենք մեր դարն ապրեցինք եւ Տիկինասյան ուղղակի բոլորին ապացուցեց, որ ոչ մարդ կարա լինի երիտասարդ միջև կյանքի վերջը, կարևորը որ հոգում լինի այդ ցանկությունը։ Կներեք մի բան ասեմ, ես դեռից 45 տարեկան, ոչ ավել, այդ հասակում որ ինչպես իմ աղջիկը սեր, այդ թորնիկը սեկավ, այդ հասակում այդպես հագնվել, ես այդ եմ զգում, ես մի քիչ խորտ եմ տվում, որ շատ ասում են, այս հասակին ասում, հասակ այսինքն ինչ։ Հասակը ինչ վեր են, հասակն այն է, ինչ դու քո ներսում ես զգում։ Այո, իսկապես եմ ասում, ես սիրում եմ պարել, երգել, գործել, մաքրություն անել, ես տեղին մաքրարար եմ, տեղին ամեն ինչ կարող եմ անել, ինձ համար ամեն ինչ կարելի է։ Հիանալի է իսկապես։ Կայցի ավել եք անում եք մեկ։ Կայցի ես ստեղում դժվարություն էլ ու գետինը ծորում եմ ձերքերով ամեն ինչ, ամեն հարբարություն չկա։ Ձեզ շատ շնորհակալություն, շատ հետաքրքիր է։ Շատ շնորհակալ, ես ձեզ սիրում եմ, ձեզ էլ եմ սիրում եւ միշտ այցելելով Շանտը, ես լուրջ եմ ասում, շատ տանջալից աշխատանք է մեր աշխատանքը, բայց այ ազնակազմի շնորհիվ մեր աշխատանքը դառնում ավելի հետաքրքիր եւ մենք գալիս ենք ոչ միայն աշխատելու, այլ նաեւ շփվելու եւ ստանալու ինչ որ դրական լիցքեր։ Իսկ ինձ սիրում եք։ Ամեն ինչ ասված էր համբույրը։ Ձեզ հաջողություն ենք մաղթում Տիկինասյա, բարի վերադարձ եւ նորից սպասում ենք ձեզ այստեղ։ Ինձ հաճելի է հատկապես։ Տեսնում եք, երի Հերուսալի դող, ձեզ անչափ շնորհակալ ենք, որ մեզ դիմացաք մոտավորապես 2 ժամ։ Բարի դիմանում, ձեզ բաժնեմ, Տիկինասյան կատարողին լսենք եւ կվերադառնանք։ Ever since the